Barev Jorjan. Bari Aravot. Norem Zartnesens. Miki Jushot. Miro Pechat Batsam. Tags. Chat batsman. Um make a joyam. Hio bes a harachot chita. The orchards then, eh? Bailus, yours, bailus, bailus, bailus. Hessa haskanam hi, harachira. Իրեք ազրբայժանորդ ասանք ժողս, մերսի բոլորին, մերսի բայժանորդ ագրվելու համար, տակ, այսենց մի պտի լնի, մերսի ժողս, մերսի, Ich habe mich immer prostet, ich habe mich immer prostet. Bailus, Mailus, Jaras, Mailus. Hesse Obes, das ist ein Xenk, denn das Wort ist dies. Prostet, Pim, der Umchi, Chitzut, Stanley. Ձեն ստացր, չի ես եմ պրոստը ծացր խոսում, նոր եմ զարդնը, մի վիզ եմ դրեմ, աղպր խի կարա ո բեսը ծուց չտա խաղը, խի ո բեսը խաղը ծուց չտալի, ո բեսը ավելի շուտես մի ասկեր չմ պաղը, նե, Ulami. Чем масканом? Сыском. Давай. Эсса. Хагавар дезем, кетенак твин серверна. Prostě čem jsem chyněk, či bát jsem chás. Tak plus. Tak, jestli to sen. Այսենց, իսկը կանանուն սետոյը, էլի չէ, վեկանը սերվրում չէ, ա, բացեց իմ իձը, տակ, նորից բարևով նորա եկ է, ոպշմ, Es ist eins, was ich sage. Prost, ich gehe dem. Warte, ich kann ja Stager hätte, aber ich gehe Gott, der Tadel. Nach, haben wir eine Hymne kann. Das System Maschneke, das Default Pan. Ich glaube nicht, wenn man da alles koschke, kann man rausgehen. Das ist gar nicht wahr. Noch, das geht Lexus, hier wegen der Ամենը մեծ արագությունն է բացում, ուստեմ միատնց հետաքրքիր բանք կա, որ կուզեի տենայիք,
test drive. SSD ÇC mare, OZU mare. OZU vesak diyor inç ujer ban. Hoski esi. Ha na mes siş kırçat. Hafta ÇC kusu kes milyon avale test drive. Yes test drive ÇC mare, es drift hafta. John. Oh. Ըստ էվ մատոր չես հանգցնում, կարան հանգիստ գողանան. Չէ, պրոստը. Իրեք, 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 պրոստը. Կներեք. Cuida. Barev Narek Chan. Nense plavni, a ere kozo nara dreci. Sunt ozov. Ce, snor server ne libatsmane chem vapshe, Narek Chan. Call of Duty լինելու է, բայց ու շատ Բարև Cocaine Jan, բարև PUBG White. Սպանում ես սե դրիֆտը. Ջան. Ոնց է լավ, նա? Ուստի կարում ես ավտոն տեստ անես, նոր առնես. Իդես էլ ինչ ես առնում։ Բրծավ տեստը։ Արման ջան, պտի որ, բրատ։ Տակ։ Ստեի այս լամբոն հիշում եք։ 30 միլիոնը։ 16 միլիոն։ 8 միլիոն։ 15 միլիոն, 16 միլիոն, 14.5 միլիոն, այսի սրանից մի հատ եմ, 13.5 միլիոն, այսի կնստե ես որ շատ եմ իզ դդմ սաղծես բան, դոնատները արդեն նորմալ աշխատում արարջան, բենտլի բենտայգը 15 միլիոն, ստե շատ դաժան այդ արումով, Ну, ես կչիմ ու ստրիմից է, էլի? Ուղոսկ ինձիստ է ոչ մեկ ոչ իմ բան չի տուվ է, էլի? Բարև ժողսով նորայք, ես իչ գները, դաժան գները, շատ դաժան գները. Այդի գիրեք ինչի համարը առած, որ խոսկի մարդիկ կան, ինչ-որ թույն բիզնեսներ ունեն. Մեկը ես, խոսկի Ու լիք է ժողովուրդ էլի ասենք, ծունինգնոցներ, լուկսորներ, սալոններ, ոպշմ, իրանց մոտ շատ-շատ է դախոդը, ու այդ դախոդը իրանք պտի միտետ ծախցեն, հա իրանց համար աստեղծած, բայց ուսկի մարդ կլնի, ոնց է չլնի, դոնատ կանի, ու գինը միլիոնը 5000 ռուբլի է, Ու այսի որ սենց տենում եք, հա ոնց որ 260 ենք եթում կամացա, բայց ինքը ամեն առագ ավտանա բիզագա, որ չնի ես խաղում։ Նու ես սերվերում կոնքրեն։ Շատ կիչ փող ունես, հա։ Փող չկա։ Բայց դե փողը ես չեմ պահում իմ մոտ փողը Սերվերի անունը Redage White
نهاره که چند چه دجوار دجوار ուղղակի զգացել եք ինչքան է ստրիմի որակը լավաց է դաժեն միկրոֆրիզերը չկան որ մեկ-մեկ լինում էին Ой, Ленчик, привет, Лен. Как делишки? Такс. Ура. Если ничего, если ешкин, дешевый ешкин. А ты просто мизру авела. БМВ. Шат даже на генер. Если НДПС че-то с каминалом у меня аж хатес авто арнес. Ստենց բանգոյիցին չունի Ստայ Վապշետ եմ ման չի կարալնի, որ խսկի Ինկասատր նամենատու ին գործը Որ ինկասատր աշխատես ու խսկի արնես ես մաշնակից մեկը Ստենց բան չի լինի Ստե ուժա փող աշխատելու համար ուղեղ ապել Ու կանգրետնի պտի Մեկը լատարայի կեքով 310,000 գրեց Միրավ կլադը 130 էր դետը Վարձուն երվի վաղուժը կարշած պնենը Ստա գելիքն է շատ վատը Հաճա չգի դեմնալու բիտլը, բայց իմ ժոգելով դենը չի դետ Ինչ կասեք Մոդելքեն ինքը ընդեինից 100% լավ նա, բայց ձենն ապճացնում ամեն ինչը Ընդե հիշում եք մոդելքեն ստենչոր լամի էր գրած, իսկ եսի իսկական գելիկ, գելենտը բուբենը Չէ անդջան էլ չէ Վեկան չի խաղամ Հիչի դզեց ավան Ոնլայնը կիչ է Արավոտը Մարդ չկա երվոր տեստ դրայվի մեջ է Չողս լայքերը խեզարեք լայքերը Так, все. Автонеры, все. Мен сам мэнк мэра унэнг. Мэрик же нэрэв умагрятся. Так, парковка. Զենքա պետք Տակ տեսակ երեմի ստեի ամենա ուժեղ ու իմ ամենա սիրած զենքը բայց ստեն ենց կրակողներ են ավակված որ ես վրինցիպի լավ չեմ խախում Տակ ուրա Ա ես ունեմ պտվը Այսի, դու նսա, նավնա Հա, բանտա, լավ միտքս, ուստյաս տոլկը վրեմինի էթանք այմ Սո վաստեվորում Վեկայի տունը նենց տեղ էր, չէ մի հիշեմ ուր էր բոտ ես հա, որ բոտ եմ, լավ չեմ խաղում խիաբ եմ վեն ռոզվի հա, այդ ավտոները սարկիսնում նուս տեզ ուտը պզբզալ
Էսի նայեք մեր արմյանսկի մաֆիայի ռեսպաունն էլ է լավ նա չէ էլ է չկամ արգանիզացիա եթե ստե շահանակ եմ ստրիմ անել հետաքրքիր բաներ կանեմ Блеком, ну вообще в яске с цукаром там. Блеком хазар, вайтом харурицун, редом хинкарур. Ну вайт нам это. Ну да, что плохой модератор, я знаю, он бот. Еще он не попадает. Хочу, почему ты не попадаешь? Ты что, слабый? В натуре? Ова еще мастер, еще раз. Хотя тут сата, вебайт, он хин, исток на ривахте. Хэнс эсте, хэнс эс ну интер. Револьвер на дов батальоне. Armen Janesco server chim na du botes lav ches kharum Hishumek che ich jamanak nerer Ni do bot ha gidem khech gidem bet rozvi BMW nasa vor ujer ek ankul Che opeles liderit elements pertsen Розві БМВ інше касом. Кокайн же, не ти тенц ара гаджу і кчі. Ма лідера чекі не мова, та га я елі. Че, Грікар жан, фека не сор астат чіха. Fake ai tu ne ce gine mor de asta. A, tu kine ca te unec... Asta e? Ha? Предлагаю дать модера мне снять, хочу кину на 5 минут в мод, а потом обратно. Хочу, согласен? Хочу. Так, или по квенк фейк айнстун. Эдах порпес фохи вина. Апшо в автон дучи похэм. А, ес амадзайнэм. Шат изур вар амадзайнэм. Так. Так. Это не челяба, ты? Мать, хочу он вор ми па, и река вор варкян модер челни. Шат ты хура чат и хамар, не? Барев жога совнора яке. Вы отыграли 2 часа за сегодня по дороге в видео. Че, Карзиан, че? Стеб рзут есем, бзбзум. Лявай ботелем и бангри. Սոյլ են, խչոյին դիրը կարոր վարկյան կից վր հետ տամ։ Մի բան գրի խչո։ Հահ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 
լինն է պայմը։ Քո ավտոներից որն ես շատ սիրում, Lexus S555S։ Իրեքար վարկյանը չանցրավ խճան մի բան գրի։ Վեկան չգիտեմ կարտի ջան, պտի որ։ Ժողս լայքերը խզդարեք մի մարը։ Պտի որ։ Հավրա խճան։ Չանցավ էլ բլոկը։ Ուրիշ սերվեր է, դու ինձ սերվեր։ Չանցավ 300 վարկյանը չեմ ջոքում։ Ա, 400 բեկա։ Բա ոնց անենք, անենք։ Բերե գրևից կլնի կոմպյան ընթատ կնելը։ Այդ լեկսուսը հավայի տարել են, թե անուննը։ Ինքը մաշին է։ Ուրա։ Lexus LX570։ Մաժտ պրտլիմ, դե նի, նի նադը պրտլիվան, չէ։ Ես որ սերվեր դա, աչ վերևը գրացա որ սերվեր դա։ Սենց նայում ենք, ոստև ռոցի 152 online է, բայց նատուրի, թե հեմի հետ հեմ կաղագը գետո, ոստև ավելի դվիժ շատ չլնի, կան են մեր վաց սերվերում։ Ընդեղ ուսկի սախ կամին ալոմնյամ։ Գորիկ, դրեցի 3600 MHz-ը, դրեցի 3333 MHz, 16 GHz-ը գուլյատեմ։ Նոր սերվեր չես, սերվերում ռեգիստրացիա եմել է մի տարի առաջ, մի տարի։ Զենտորնո կամ ուրուս, հա ուշոց, սա մի հատ էթանք վեք այտում, տենանք ովաստ այնձ էլ այտակ։ Խճո, ինչ էլ էր, խճո, մի բան գրի։ 3000 բաժանորդ ենք ասեք, ստացի ժողս մեր։ Ա, ստենայք ինչ բան կա։ Նայք, որ ձզ դակազատ անեմ, որ ես ոչ մի բան չեմ անում։ Ինք ինքն իրան էթում։ Երևի ջոքիք, որ ես ոչ մի բան, ինքն իրան էթում։ Այ, պրոստես վերջնա մի քիչ ճաշկի։ Հա, ստը վլադել էց չկա, հա, ֆոնց չգի։ Հա, ստը տուն չկա։ Տակ, համի խոսքի գնանք ստը նադուրի, թե մի 5-10 հոգի պրոստը կայնած շպվող չլին։ Քրեջ ակաունտի տսել այդը։ Արն կրային խիմ։ Արն կրային խի չորնի մծրի։ Չէ գոնը լայվ չէ։ Նու դժվար, չգիտեմ։ Չէ եր, դեմքը թիեր ծուց կտաս։ Ան։ Ֆեկա ես սերվերին տունը,
Ընկնենց չոլեր վրջեմ է իշում ուր դե։ Լավ ես ավտոպիլոտը էլ անեմ, թե չէ ռոբոտացված ամի տեսա։ Հելնում ենք բան։ Մերյա տենանք ով կա, հետո հետում ենք ամենա թույնը, արենա։ Ինչ որ մեկը պատկերացում ունիս, թե արենան ինչ է։ Հայիտեմ, որ վայն ուդում էր, բայց ինձ լոգշոտ տուն է։ Ստեյ ավտոները մի ուրիշ արվեստա։ Սովա գժվե։ Սկան փող տա ուդին, լավ չէ։ Կարում ես տե փողը ուրիշ է հենց էտա։ Ստա որ մի իրեք ավր է, թա յուջը մերել է, է։ Մինչ անսովոր է, որ մարդիկ են կողովս անցնում, ես չէ սովոր եմ, որ այդպես դիժենի մենակ կամինալ օմնիաում պետի է լինի, բայց չէ։ Տակ, ուրա, ուրա, ովա։ Դարովա, մալիխի։ Ավջատը ես ուզում եմ արենա բեսան։ Գետո գնամ իմ ժոգելով, ստեղ ոսկի 10% է հավանականությունը, որ ես մտնեմ գետո ու սաղ կմնամ։ Այս գետո եմ հետում եմ, ուզում եմ ժոգեմ այս ժամին դվիժենի կա, հայց այսօր կապտերի օրա հարցականա կլնի, թե չէ։ Այդ վապշը ոչ կապտորը գետոում խսկի են որ դաժոնը։ Հա, լով ճան, աստեն ենց ռասպրիդիլոննի ակ, ստացի։ Հեսա ձեր աղբոր բիզնես։ Ամենաթույն ինտերիերով կաստմսնա։ Ջան։ 34 միլիոննոց հաճույք էր իմ համար, բայց մի գինը մի 50 է մինիմում։ Բայց դենց այ երկու ուրիշ է ունեմ, պտակ շտո։ Տուն ունեմ։ Ես ա տունս, այ ես ա։ Իս ինչ ա։ Ա, գազանակը սիլշիք ես, ես ինչ որ գոլդ մոլֆ են ավել ծրեմ։ Так, вам я кесте броник не на хавар тяжкий весь днел фул, или? Так, утели капет гигетто мэтнелу амар. Дар. Ау, го. Слышишь? А. Ты где работаешь? Я где работаю? Не, вот этот все. Он в Мидуэйзер. Да? А ты знаешь, что запрещено садиться на Мидуэйзер? Знаю, знаю. Это тестировка, брат. Знаю, знаю. Мирагрокс, это ты? Да. Да, это Армен, брат. Го, Арена.
Fekai afton mnatsa. La fekai afton chi mnatsa, bet yete uzumek kanam gnam arnem. Da gut am Arena, nessa Arena. Так. Так, Армени, хет Арена. Ну, общо вие се канем хет сора револьвернеров кракело, зворе ми карога Арменин. Каревем хайтара кълне. Так, джогинг. Баншин, а, баншин. Даже Арена ум март, кутям, кажого мек. Կրվում են ներսը սուրդությանանի, տակ ջվլվերը կրիշը զրյագիչ ընդունի Հելո Բլյա, ռաբոչու ծին զակոնչից, լա սպասելին վրակցիայից F1 կոնեկտարա Ա, չնած չէ ռաբոչի ծին տենց չէ սպրծը Սյո, էլա Ok. Ասում հելավ վրակցեց, որ արենում կրվենք. Բոտ. Իզի. Այս ուրիշ են թունած, հա? Ну ты что-то сильный, слышишь? О, Эдуард, тебя раззвонили. Давно меня раззвонили. Сармен или чин, ты нам вахтова. Мау! Ты кисаешь. О, теперь понятно, почему лучший стрелок. Да никуда я там лучше. Револьверова Гаварда жвана, если банчи. Акачи. Не-не-не-не-не-не-не. Изи. Экеленг пораш, ретенг. Ну, хочу, ван сложный ботом, жиги. Տասնվեց իննի է մի կրակում եմ էտ իմ համար ահավորը դաժանը Չէ, այ, այս վերջի պրոմխը որ տվեցի ու ժէ ջոգեցի ավտոմատ որ վսյո գգը Չեմ լս հետոց եմ է Ահա լակի Առաջինը բախտի բերմամբ կպավ Այ գորիկ, շատ ապ, նուբ Հայ յուբուլին է Այս ռադրշինյավը մինչև կրակել սովորեմ Հատկապես ռևիկները Два из двух верчи. И... Эленчик это рая. Nice question. Чатин Найловым краком. Ել լակացյան պող ենք Հե? Ուրիշ տեմ գրանցում Եմութ հա ոնց չկա
ławcze, ławcze schał. O, on se kapnął ma z dystancją. Laki. Czela wszedł bachta, bo resel nam jakiś fram. Dawaj, brat. Benwi. Helnem ban, tuning muninganem. Co tuning trele te czech kata kiedy? Czech perci trele gizies. Bicz kata kiedy jest co? Ha, bani czech perci gizies. Teron. Jest sim. I. Hacał tą botę. No, wsio, mir. Oj. Słuchajcie, love. Будет стримить GTA. Не знаю, навряд ли. Байлюс два раз дать день. Гнай гетто, байц. Армен и дзеров крашец мотес. Я узал туин спешл карабин не пур гнат. Nice. Ah, brat, Roman. Vaj, Armen is bota, asie mirah, perche yuzum genda kaharei. Tak, redage. Hesa. Bare fajka, że love do once, si server are deżwajt. Do czek wk, gorik czemka la streami, ba, czek wk anem. Love arman, że do once, si chpaj. Fajka na sergete a deżwarani. Warzon Hagalwa. Nie? No chimienia, jak jest serwer, ma z tym, że jest też Call of Duty. Jest różek Kasia ma, tak? Dwa różek Unena. O, lovely. Bot Armen, lovely. Kenaka ai kazino vlad shat twin banasi khatas kare sivo hesa genalo am sakh karvem botar mena pati vor gar hete vitses ne helak grandits et inch ha armenian comedy grande vor ne estens ban chi gidem kazino ka ka kazino iharke ka.
ինձ գազինոնը։ Չես էտ հատ ատոանը, սոպշով կետ հայ, բայց տա մի կիչ սենց վիճակը։ Ուր ակնոցս։ Ենսն։ Չոր սերվն արդը դեջ բայտ։ Զավեն ջան, եթե խոսկի ադեկվատ ասում ես խոսկի վր գալի դեմ հեմ են անում, ըստե հավաքված են խոսկի գտեայի ամենալավ կրակողներ են, իր ըստե նենց սերմր, ըստե պրոստը գիժ կրակողներ են, խոսկի ըստե որ մտնում ես գետո աղբերն, դե էրպեջ կան, դե պտի մի բանանես վիժիտ անես, հատկապես պրայմ թայմ ոչ կապտոր։ Ուժը պերեստրել կա եթու։ Ալդը միտե ուժը պերեստրել կա եթու։ Հալավ բոտ արմենը աշկիս չի գա, էլ եմ աշնի հետ էլ։ Բարև Հակոբյան ջան, լավ դու ոնցս եղբայր։ Չէ, վերտուշ կա եմ լսում ինքնա, կներես խիչում։ Ստեղ նենց չի էլի, տրի-տրի-տրի, որ ստեբան, սաղ կամինը լոմնյոմ են լրոաց, ստե սաղ ոնլայնը, խոսքի խոցի կիչ հանայամ ես 167, բայց ամեն մեկը ինչ-որ բան անում ա, լիքը մարդ կարաստեն աս ճամպին, ինձ չի, որ բտեղթանք շաղթա Նատո ինքը բանը էլի, նասիշնի սերվերը, ավտոն ստեղա, չիշտա, չէ ստեղա։ Կորսար վենջեն Սերջի բի բրո, 3600 մեգահեր, մերսի բրատը սպատ ձերշկայամար։ Սինչ թույն երկեց դրե բրատ։ Սյայց։ Թույն երկեց դրե։ Բրատ դիս պիշկոմ աստալես։ Пихите меня нам. Давай. Да, сака меня нам. Я его заберу, поехали. Поехали. Бахта, перец, кузей сайгов хп, я не чекал стрели версии. А, заправка стрела, которая. Да, я вижу брометку. Давай. Спасибо. Ой, топ ты бизнес, а спал, наверное. Миропе. Если кому-то спаси. Че ты чим я нам? А если не цененька. А. Лав. Нав. Скип статус, в общем. Առաջ մակսիմումը 50 էր։ Ու, պլյուս 150 ազար, բրատ, իզի։ Ես նենց խաղցող եմ կազինը, որ խաղում եմ բան, էրնի։ Նա սոտկու։ Նու, թիպը 100%-ով որ կրաց եմ, բայց մեկը 100%-ով կրաց չեմ, դաբլերով եմ ոպշմ խաղում։ Մի 3000-ը դրեցի, 3000-ից դու դնում եմ 6000 Եթե կրվեմ, 6000-ը եթե կրվեմ, դնում եմ 12, 12-ը կրվեմ, 24, 24-ը կրվեմ, 48, մինչև կրեմ, կրում եմ իմ 3000-ը, դա կլում իրոպ է, հա, հերթով էթումը, հետո արմենին է կդնեմ, որ յութմը, չէ դու բոտ ես, չի տերով ես խաղան։ Հելի կրինք, բայց լա։ Ես կծեմ տետ ու էտ։ Ես կծեմ։ Չորս անգամ տաս։ Մի զար ենք կծում։ Դավայ, կիզ։ Մինուս, դավայ էլի չորս անգամ։ Ամիով կրեց, ես թե դու ես չոտը պուրը տա։ Զրո։ Զրո, չմ դը գա։ Ты кто, Dusty TV? Я? Я сильный.
Кырва, а? Ксан кырва? Тас, а, тас. Тас. Да, вот кисай, тулес. Газиг, все, газиг, эх. Да, вы сакрога варрем уже. Газиг. Я сака гендаканем. Чё за язык? Это язык армянский. Дасти ТВ. Язык такой прям красивый, сложный. Ну, красивый, когда разговаривают красиво. Можно разговаривать прям очень красиво. Ну, примерно так же, как и на русском можно разговаривать, допустим. Хуй не стараюсь. Кармич, даблеровым хаом, брат. Где на сейф, кто на ЕСЛМ кармич тарэ? А, кит калов, а, why not? Петен цур уненам калов. Жог, с бажанор тагрвек, астмен, кире казараур, бажанор, туйна. Ту, ничего сейф, читари. Так, ide kickerbank, wetz. Хпума, хпума, бота. Смысла будет киса. Это язык королей, да, же, да, естественно. Такс. Давай, хопар, хеллер. Ур, хеллер. Хеллер, мя, дэр там панкам. Искагам панк, или хахи панке. Нав. Стерем, стериски, не мели кукам, стерафакаем. Угу. Най, ты че капнин? Это честно, вот русрен сирен лезва. Ну, типа где свонс? Русрен не дукарас ход за сирок сирун. Пайц хоскинкен сирун учен чуни вода хайрен. Пайц дэти артен ная зван, ная заратор. Так, тринг джебнерес. Իման բապատմել եմ ուժել մի 4 անգամ տարբեր ստրիմերին։ Տակ, 3000, կարմիր, սենց էրլնում ենք։ Այս համխի գնաց բլոկ։ Ա։ Պերմաչ վրինցիպի անպայման չեր, բայց դեմ։ Պետ չի տենց բաներ գրել, չոտում տենց ասենք Сирунчик все же. Почему это в русских рекомендациях? Не знаю, может... Типа ты знаешь меня... Ну я типа... Не знаю даже, не знаю. Понятия не имею. Давай начнем с того, кого ты слушаешь из русских певцов. Такс. Бен Тайга. Осуждаю такое в чате. Same. Осуждаю. Так. Это в русских рекомендациях может быть из-за GTA. Ау, чем карам хлинем? Так, бот армен хуля. Вайтна. Вайтна, вайтна. Так, мекропем. Let's go out from here. Это мамбон капохес, это уж похемут и Наталья, но и Никола Мессинча. По... Что? Стэтэн звончкар. Стэпочсачкар. Эдо, гока ашмарит. А, че го кашмарит? Карлия кашмарит? Просто сте кашмарит, а не леден се хещи вон сурен ми сервер. Ста е лемо съм, сте хоскинец GTA и амена террорист, кара когнер не навакват. Амена безбашени, амена дажан. Да, вез почта нича. Отделение почт. Еси нича. Еси. А, Сияни Ашхатанг, на? А, степачтальон Ашхатанг, как посты Сияни Таном Хаст. Арантинс кашмарит, кашмарит, че авор? Так, летанг гетто, ты на гинча катару. Казином хавай минус ксан штук геноцинг. У все херикер, в принципе. Летанг гетто.
Так. Неважно. А, если... Մորացելեի, սորի։ Նենց կայֆա, որ կարամ հանգիստ YouTube-ով վիդյոն տնեմ, ու ստրիմը պաուզա վապշը չտամ, վապշը պրալակ չի լնի։ Հնսույշի երկո։ Բարև Մանդեո ջան, մերսի, շատ գեզ է բարի դիտում։ Նելնենք հետո։ Люблю своих хейтеров. Я тоже люблю твоих хейтеров. Ты шеркенг? Ты шеркер? Ай, как она че вагут им зарачи, я свагут стали. Ես այդտել եմ միտը ունենց սուրպրիս ինձի աղան։ Աստը խոսկի ինձ բերյադի չեսք ինձ կաշմարը կատարմում։ Դենաս սորդ ինձ կաշմար կտենանք։ Նու կապտերը հանած։ Հլ նմա զամեցներ խոսկի 50-50 դեմ բան։ Քո խաղի մեջի գրաֆիկ են մի տեսակ թույլ, այնքան համարյա ուլտրա, բրատ։ Համարյա ուլտրա, բայց սա ուլտրա կարամ դնեմ ուժը։ Ուլտրան ուժը կարամ խզա, այսի չեր։ Այսի մի չեր։ Այսի սպիտակ սերվերը։ Գետոն մերան սաղաշկիս։ Ա, ինչը թիպ ընդրը չէ հաջողության։ Ա, բանն է ուզում պոխեի, բենվեի գույնը չէ։ Ես լրիվ բորացել էի դրելը։ Սեղել նեոն կա, նեոն ծիպը ավտո նեոն է հակա։ Բայց ինքը ստեժանա մի միլոնը։ Չեն հին սերվերը աստատ չեմ գնան, չի սապետ։ Մի եթում ենք այսա ավտոները կակրաս կծուց տամ։ Ստև են որ վեշնի մարդ կություն կա դիվիժենի մանեքո։ Դրիվտ անում, դրիվտ անում։ Դրիվտյորները ջան։ Դզում ես դրիվտ ավտոները։ Թղեքը վեր հետ եմ դրիվտ են անում, ինձ կայվա, ուզում եմ էտ ավտոյի։ Զենք ունես, զենք մի եկյա արսենալ տան մեջ ու ձերցես է պատրոնը։ Իրականում ինչ ավտո ես կշում Mambo Production, այն ինչ ավտո համի եմ կշում նույնից։ Դրամար աս իրաց ես ավտոն խաղում, դրիվտանող ավտո չունես, չէ այ բոց է ենավր, գծետը մի 50 միլոնի ավտո ունեմ, բայց դրիվտ ավտո 2.5 միլոն նընց չունեմ։ Ունենցա խոսքիստը ես ինքս եմ վիրս դնում, ինձ ոչ մեկ ոչ մի բան չի տալի։ Նու ինքս եմ վիզ դրել, ելոլու վիզ ունեն։ Հեսա ինչ ունեմ հեսա, շունս էլի հաչումա, ոսով եմ չի լսվում, բայց դեֆոլտ լսվում։ Դզվել ես էլի, դնուս թե թե։ Բենվեի գույնն ենք էթոն պոխենք։ Հեսա պտի խորուրդ հարցնեմ։ Արջան, մերսի շատ 50 ռուբլի համար։ Բայլուսին եր։ Բայլուս, բրատ, ստրիմի եմ ես լիշտը։ Հա, տեսել։ Մերսի շատ, բրատս, կեզ է վարի դիտում։ Ինչ կա, ինչ գործ ես։ Նու, գտեա։ Մերսի երկեն։ Ելի էտ ինչ սերվեր, նես։ Չէ, ուրիշ։ Լավ սերվեր կա։ Հա, թույննա։
она в ЛГ. Redage White. Элист банни. Redage White, гри просто. А ты ничего не? Я стив. BMW спитак матови. Сте матови уже авто и цакар. Са ярка кедене. Hey, since ever, now we're mentioning that problem, they from. Ah. Rage White, huh? Have you seen it? Redage White, huh? Hey, serious, Rage Original 7. Tokyo Drift Update? Ah, Drift Bank of Tokyo. Բայց ընդամենը 100 քանի հոգի մարդ կա մեջը ոնց որ։ Բայց դու խոսքի տենաս ուստի այդ 100 քանի հոգով մնալու համար պետք է դուս միացնեմ։ Так, фары. Հիշում են ես սերվին։ Սպանում է, պրոստ սպանում է ես ավտոն։ 144-ից ավել չի էթը։ Ау. Ты зумач, а, жоғыз? Эс дрифт афтан. Нынц, энкан ликэс, энц хэтакэр кир банка. Ор джварэла эти, ес чэмэ кара хоски ми шапатум эц сах цуц да. Инк нынц хоски конкрет фракцианэри тонкэс нэрка эс модум, нынц ликэ функционал ка. Դե հա որ դժվար է ինչ-որ բան խոսքի այս սթրիմին մենակ ցույց տամ սա M8 BMW M8 Սպիտակ Ստեյ ամնա արագը լամբոնա Լամբոն ստե վերջնա պրոստը Բայց 30 միլիոն է, դրանից էլ երևի կվեկալ եմ, մի պայծառ. Հուսով եմ, թե չէ 30 միլիոնը ինձ կատակ չի էլի, ինձը որ ես խնդրեմ ինձ ոչ մեկ չի տա. Այդի խսկի 150 000 ռուբլի է. Մի միլիոն 100 000 դրամ պլուս. Ցիֆը, լի ցիֆր։ Նոստե ավելի ճիշտ ողյա մաշնակը իրանք մի քիչ ավելի զբալանսիրունի են։ 192-ը պիկնա։ Ըստ որ 200 պլյուս է այդ հոմ, դա ուժեղ հսկին կա համարվում է տերորիստ։ Դրիֆտը դզումա, բայց ավտոն է դկանը չէ, ես էլ եմ հետա ասում, նու ոպշ ինքը տիպիկալ դրիֆտի ավտո է, դրիֆտի ավտոն ինքը պտի կրջոտ է լնի, որտև դրիֆտի ավտոն ինքը Заточення під дріфт. Найкжан, Redage White. Дріфті авто, на той дріфті авто, інка чу піти тангельні, вроде в дріфті вешні, хоскі піти міте заркові. Гадка пес тренировочні. Մուտը շատ լավն է ստեղ, պրոստը ստեղ բան են, են մյուս սերվրից ինչ ներդզում, որ սպի բան, պատբրիսին ենց ես շուշին, բան կար, էլի սպիդոմետր կար, ճիշտա չգիտեմ լագի չսկի էտ ոնց էր աշխատում, իրականում կա թե չկա, բայց դզում է։ Այսի անավերջի դաբավլենի ավտոնը, 30 միլիոն դոլար Սավտն ինչ գույն է սիրում։ Սենց է մեկա 30 միլիոն ամեզ ինչ։ Ստեք ազինոն կա նորոջանոց չկա։ Այկ սաժիլենյու IMGGT չկա։ IMGGT էլներ ապշետույներ։ Շունս հաչում ալսվում ամ։
Просто не ми кичкат да сраца. Мекя резки, цика бърнама. Транга. Спану май са автон. Ярсен милион. Weißt du, der mich schon checkt, hat mich ich bagen und ja, und das ganze. Du Mann, jetzt kann man bloß sein Stani Rovka, jetzt ihm. Mein Brot ist ein Schöpfer. Ja, schickka, ja, schickka. Bare wo vnore, ke žoras, lajkere mi morac, ja, kiška, ne, kase. Вообще, че ме найм, че ще не са с клан ватсам стою. Върто сте върмат номе с ндейцето. Море контент, или? Ну и на сънк гето ми е, те вош ми банчка, не луят сме с арена кървелу. А арена марчка, ето ме с гето, он те хастатка, просто циркап ти ора, тен с живой че е там, е нинче. Хоски сте вечни пате разма, ето ме сте... Хоски... Ете, тен... И чор ме качи сирам. Мернел? Хари меч. Инко луче сте че мътни, бъде, тебе сте до Иван да носи с дос чест галу, ми че в каракел че има нас. Сте терорист, аз става с халтера, се тъм все омерра. Елинишка, гелик, аз сте гелик на инзи раза че работи, аре бъйт. Гелик ес гелик, у моделкен енвор иран сна, о аха вор сирума. Еса. Аха вор сирума, ес моделкен. Վեցու իրեք, անդը յոթ ու յոթեր է, ու ինք խոսկ հենց գելի կայլի, հլու միջի։ Բայց ստեղ գելիք են, որ հասկանում եմ, որ երկու արբ տետա, բայց ռազգոնը շատ տխուրա, բայց ինքը նաձել է 300 ձգում ա։ Չգիտեմ տեն զադում են երդը չէ, բայց ես գելիքով 300 կարամ հանգիս դվար։ Эд, ты че слез, серверец? Конечно, ЛЛМ, братас. Митари. Доджка, Эджан. Додж Вайпер, хака. Вообще, вас-то лавкальнер. Որ մի քիչ մաշնեկն են սվանանային, արագացնեին էլ, ետի լավ մոմենտա, բայց տե բալանցի սա աբրաժենյաներից, խոսկի մլիցա ու ոլիգարխ ասենք, ես եմ գնացել եմ 16 միլոնով գելիք եմ արը ինչ, պտի 300-ով մլիցեքից պոգվեմ, անարդարա, Տիգրան ջան, էլիքսը ես իմա ունեմ, ես այդ հալում եմ վեկալը. Rolls Royce կա այդ ջան, իսկական կյանքից չէ, բայց խաղի մեջ ինը կա, ու ամնը չի սիրացս բաննում։ Այդ Rolls-ը ամնը չի սիրացս բաննում, կա Հավայի բանտարեզություն։ Նու նենց չի գելիկը Հավայի բանտարեզություն չի, բայց ինքը թույն էլ ավտո այլ, իրա գաբարիտներով բանով ամեն ինչով, ինքը գազանը։ Ну, чи е това? Ето кога в Ксан. Байде да е кога ура и да чисти. Нинка гошка кова е така навка. Зентор нот кши. Памилс седя и нищо. Енг върсаха ми те стане. А, Зентор нон обши еле че ме кеше. Че ве бъгачи кешбеки переводите? Блядь, че нахуй вылез. Nincs a gorceri meccsen. Tudom, mondanám. BMW-neritz van, Jan. K, M1, M5, M8, I8. Ú, miatt hinn nincs a BMW. Ez gina zenkar kasmari dana. Nú, kezd szent szem. Ez szerverom. Ես սերվերում զենք արնելու
ընդհանրապես, այն որ ընդհանրապես, չգիտեմ էլ ոնց ասեմ, ընդհանրապես կարիք չկա, այն որ ընդհանրապես կարիք չկա, ինչ առնեմ, կարամ եթեմ պատրոն առնեմ, Չէ, վեկ այդ ունե ստան մոտերքը չեր, այս իրենց կենտրոնումը։ Այս թազա սերվեր չի, այսի մի տարվա հանության սերվերա, ուստեմ ենակ ես բզբզում եմ զուտ։ Տաքս։ Տաքս։ Ուրուս մեյբի։ Հորվ է կալ եմ, հանս մեծ վիբրը լավ զենտորն է թորվ Հելա Այս սերվրը լոգշ չի բրանդ, այս սերվրը խոսկի Հանքան կանտենտ կա մեջ, որ դաժը համի լոգշ եմ Համի կետ համ գետո ու ոնցը չլնի մի դիժենի կլնի Համ պատրոն արնեմ ու կմտնեմ գետո հանգիս Tunes, hej, tu jest tu stawrat. Tunes chat tu inna. Demi tuna admin neren idekne. Inskan martem estarat skum khpe. Uf gaga parani te khiem yes estan tarat skum million avor mart kan skpe. Et kgas arena. Ha es hete manelu. Etan. Մաքսիմիա պատվալ չին է, սպեց ադմին, նու ստսաղ ադմիններին նա ուժը, բայց իրանք ետի արել են խաղացողվաղ, դու մի ադմին են, դարը, տակայսի չեմ իշամ ումնը։ Պնյում այը, ժնջել են ես տունը, լոլ։ Downtown GTA 5 RP պրայեկտը ինձ վրինցիպի չի հետաքրքրում։ Որտև էդի դույդ խսկեն մեր հին սերվրի պեսը գրանդի պեսը սաղ ընդր ձուկ են բրնում ընդը կամինալով նյամ կար են ճարտում մյուս տեղն է դաունտանումը ձուկ են բրնում մինչ տարբերցին ձուկը բրնես թե կար ճարտես իտոգում սերվրի կեսը թե բարև բանդը չի եղես, դը բանդը կեմ ես որ տնց կապտերի մեջ են ու մի կապտերի մեջ որ բանդեքը կրվում են, ընդը մտնեմ ինձ կամ հավքելու են կամ է բանդ ինկասատրները, այս ինկասատրները ամենաթայն թույն գործն է, ստե ամենա շատ փող տրվող իրանք խոսքի մի ժամում 5-6000 են աշխատում, ամենաթույն գործն աստի, իստեն ենց հեշտ չի էլի ամեն ինչ ինչ ուզում ես արնես, հետաս կամինալով մինյան մի օրը լրվես, հետաս միատ ավտո արնես, չեն։ Չէ, ես եմ ստեզ ուտ բզբզում, դա, կստե մարդ չկա արենամ, կարանք մեկին չարենք։ Նու կակ պրավիլը, եթե արենամը մարդ չկա, որ մուն գետոմ կաշմարը կատարվում։ Այս որ սերվրն արադեջ, բայդ ահոյիք կներեք։ Հանուն իմ ճան, նորմալ կոմոտ ինչ կա եղկա։ Կակ պրավել եմ ես է լիկը մարդ ու կաշ մարդ Ալդը դրովա, գիտե բալսը, կտո բալսը Ոն սլևա, ոյ, ստոպ, թե բոլ զնքում, մեդը թե շտրալ Դա, ա գիտե բալսը, կտո բալսը Ոն նսիկլոնի, ոն սլևա, անի վշլ Ատ տամ ալդը ժը բլնի, ա
А, с ППЗЛ. А, еще ты. Так, Герош, демки обуз. Пушаном, хе с пушаном, брат. Wacht, Satan. Push aus dem Marathon in Cheskara. Warte, das ist ein Mörder. Kaum ich bangi di. Все? Да они легли, твоем забей. На. Так. Че ты? Я сей. Такой. Stepan Jan, voč Nuber P, voč admin TV. Es serverum, es regiem ege mit ari arač. Vec sagune. Revolver ka esi, Red Age server ne es lišto, amena arači server ne liz meka GTA RP. Nu, es ence mi etem, Rarjan, et server, men vorde es mafia i lider, ibra. Так, сек. Нет, сервер мамели. Так, ищ патрон, что нам есть? А, есть мне на револьвер и патрон. Че патрон на петке, а стат. Վեկան էլ էր ստե խաղում, հա, բայց էլ չի խաղում. Ստե վաղթին ռուկավոցտվը ընտենց այդքան է լավը չեր. Կարած գնած բանդաներով վրասկը գյուլ են։ Կամ կապտերի են պատրաստում, կամ է ուժը կապտի են, չգիտեմ, բայց լուբոմ սլուչի տենում են Давай, Марко, мату. Ну, с сервером общины раз с баг кайн чертен с неприятный че. Когда пили не эли мод. Карам даже ассемблинкам на лав мод риц мекна. Ете воч амена лав, вот вес моди вранька наша там катарат. Ուստե ուժը նենց վունքթյանալ ավելանալու շուտով, որ ստե կարծեմ լիդեր չկա, ուստե սաղ ուժը կապտերի մեջ են ռեսքում, մարդ չի լինի աստան։ Կամ գետոյի մեջ տեղը կրվում են, կամ է կապտերի են պատրաստում, ինչ-որ գան շոպ ման շոպի մոտ։ Սաղտներում են զենքեր են հավքում։ Սա այսօր կապտոր է էլի, կապտի, այ։ Ժվոյ։ Դա ժվոյ, ժվոյ, խպը ոչ մալը, ես պախավայ, սրոչնա։ Ես։ Հան վաչէ խպը նյան։ Այս պպզելու նենց ազնում։ А зачем? У тебя что, нормально все? Да, братишка. Айс Бенбен 4 миллиона, чтобы вы понимали. Айс Бенбен. Давайте, друзья. Капта территория нари за охвата. Война за территорию. Или я сенкровский стем. Ну, мотавра песасем. Айс... Айс сенс? Айс сенс. О, айс сенс. Տերիտորիաները գալի, ու այդ տերիտորիաների համար պատրազմ են, մինչև ինչ-որ մեկը սաղ տերիտորիաները չվեկել է։ Այ չեմ հիշում է դրայանում, կանաչները հավ պրինցիպ, էտի Grove Street Family-սին, հա։
за собрес фирм сте движо хачи без да си го хастат към отикана сен слервем си го ен ват сервер чи дог пъти мотикана чи кара че мотикана Алекс ян ха братас узума так смиропе լավ հələ ալնենք ստից ժողես 48 լայքից հասնում ենք 900 խզարեք տունը ծույց դու տունս հեսա սերվերը մնա թույն տներից ես այդ թանք նայենք նույնքը բանա կիպի լիկ տնց տունը սեպական մի հոգու երկու մի ընդ ոպշեմ սիմենի դոմի կարելի այդ գնա բանդա ընդունրի ուստե տենց հեշտ չի բանդա ընդունրվել այդ հասասես բարև դես ընդունեք դի ծանոտ ունենաս բայց չգիտեմ ալը միատ գրեք ասենք այս սերվերում հեն որ իրոք կարամ թույն կանտենտ անեմ ու լուբոյ ֆրակցիա է դոստոպ ունեմ ոսկի կարամ եթեմ FIB կարամ եթեմ մաֆիա կարամ եթեմ բանդա կարամ եթե բրավից էլ ստվե խոսքի մեր ինչ էր չգինեմ էլ գրեք ինչ ավելի հետաքրքիր կլինի ինձ հետաքրքիր Ալեքս Դանիելյան ջան էլ դիպարտի չի գետո գնամ կապտերի մաֆիա բանակ չէ բանակը սրազո ատմենա բանակը դաժե չասեցի կարաս բանդա բացես չէ բանդա պտի ընդունվեմ կարամ արգանիզացիա մաֆիա բան ну в общем կրիմինալ в общем կրիմինալ հասկացա մեծ ամասնությունը կրիմինալ ա ուզում ну вообще FIB-ն էլ այն կնենցա հետաքրքիր ա եթե դու ունենց FIBS ասենք Ույ Ես իմ պյոշիկն է Լավն է Հասկացա լավ կրիմինալը հասկացա Բայց ունիկը լավն է Աղաս ես է շուտով բանա Նոբշե հելը պարզը չի ինչ ենք անում, կարանք եթեն կարինակ ես ծեց եմ զտ։ Վսո, վսո, հասկացանք, ժողովորդ, հասկացանք, կարիք չկա տերակտի են թարգել։ Տաքս, շիկունդու, մի ռոպես դե բանապետ գրել ոգանել։ Այս են, վսո։ Kena to Kena ghetto Shat lok shan Nu ghetto mami nensa vorban A, ah, ies urus ne yuzum vekali Ghetto mami ka aptera Karo gaita mo inzi tsevre Հայլ նեմ գետո տնամ ինչ են ասում, լավ Նեսի չի դզում, որ ինքը զուտ խաղի ավտո, այլի Ինքը որ լնել ռեյալ լայֆից ուրուս, վապշե գտեզ, բայց ինքը են որ գիժ կշող մա, գիժ է թացող մա աշնա Սպիդոմետրին նայք Սիրվի ամնարագ ավտոներից մեկն, բայց նի պավարոտ լիվի է ու թրնող, էլի Չէ, սերվերը Հովանիսյան ջան մի տարի առաջ է բացել։ Նո այդքանն էր Սարգսյան ջան։ Այդքանն էր, այս համարները պետք է սեյֆ փոխել, չէ՞ նա բրիգա է, որ ինքը կապուտ է։ Մ
հիմնականաբար մեր tuning-ում մտնենք ու փոխենք Takura նմերա ուրիշ Ֆեկան առավ այդ դուրը չեկավ ծախեց ի՞նչ հա Ուրիշ սերվեր գնել տուֆտա սերվրանոց ավելի լավը չկա Ուր է թաս որ վեշնի դվիժենի մեջ էլ է Նո համի ինքը պրոստը կապ տորան այնց չէ ոնլայնը ծացրա դրա համարը մի թեթև դենց լոգշը Վապշա խսկի վաղը ասենք ստե եկյա դվիժենի է կապ տարվել ստե եկյա պատերազմ է թար Չէ ես ստե վան եմ խարը Չա Ինչ անեմ հավ շատ եմ Չա տիմա Ահ գգը Ստե մի քիչ ծզում, որ պտի սրազո կրակ ես Սեր մեշնում Ու շատ շատ են Ահա, պեսիվը Ինձ չեն հանա, ես ինքս եմ հելը, թե ինչ կան վաղթ անցը Ստե շատ դաժան ակրակվել է Որտև գետո ավ պրինցիպի, մենակ մտնում ես, մերըլ ես Դե բիլ են արա Ավես շորը տարդ Ну это РП сервер, байт. Моментейна. Моментейна, вот это. Вору гет мэтнумэс гетто, ко сах РП аскацагутюна, просто танумэс тапумэ. Даунтаун чэ, даунтаун, ес астат кянком чэм мэт. Я мэн азазвэлэй неприятный зибил сервер. Ну типа ста ինքը մեջ վեշնի է կարաս ինչ որ բան անես։ Ինքը սթրիմի համար էլ է լավ, որ խոսքի ջոգեմ դիվիժնի չկա, եթե համ կազինո։ Կազինոм խոսքի չուզնամ արենա կա։ Արենա չուզեմ, կարամ եթե համ պրոստը գետոм մարդ խփեմ, մարդ խփել չուզնամ պրոստը, կարամ եթե ինչ որ մերիաում RP խաղամ։ Դա գուրա։ Ոնց էին արենդը բացում։ Ah, uma perçava essa aí, mano. A minha ujax server é... Ah, deixa eu ver, a minha ujax projecto concreto Red Age, né? Drift, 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 ano. Não, você tá com que... Inca... Համ կարաս թույն RP խաղաս Ատի գրովքեզ Համ կարաս խոսկի կապտերի մասնակցես ռևոլվերներով ավելի լավ բան չկա պլատվորմը Նորմալ ռևոլվերներով կապտերի համար Համ կարաս կազինոում, համ կարաս բիզնեսմեն, ամեն ինչ, ինչ սաղ, ինչ ուզում ես կարաս անել Revol... Կսացի, ուստե որ խպում են զենքը սրազը ընգնում անենց չի պտի դա բիտան են Ու գետոն ինքը նենց տեղա, որ խոսքի կարելի է հետա բոցը, կարելի է, որ թտու խոսք են ասում հան գյուլի Հաջի բոգը Դրայվ չես մտնի չէ դժվար Takz. Ինքստայն, որ իրոք կյանքը երում է, այսի դաժը կապ տորա, ուժը խոսկի երկու անգամ հիվանդանոցում եմ այդնվեր Ակել ես ճահելը թենա
Hello. Уже карбу мене. Вообще вон честно, тебя не слышно. Чёрт из 19, ага, кагам. Дезли сама говорили, крива, он донеца из меня к чем каре там, вообще, банам, кахандзен. Стреляв кара келе херикчи. А, дуэс, лол. Сурте акриве, там пулемет, пулемет. Չուգի ուրդ է ակրիվ է, թումարի կեզ եթա մարենամում ծեց եմ մի քիչ ռազմին կարը։ Տաքս։ Հան դը տալիս է արխայն։ Ари, ари. Есть сахми у список доступных арен. Если сах поворвались к тане. Оу. Неожиданно. Крин. Когда это вообще? Чем копнем? Просто чем копнем? Ага, сына, а, эшкиз. Зачем карам просто копнем? Чоги кара, что не вон с без шансов ангетрит? Ну, я ведь сейчас астином, если... Так. Не-не-не-не-не-не. Че с астином антунес? Так, есть контакт. Драйвер по-честному, ничего. Дежвара, дежвара, револьвер не в кереге. Че модер унинг, братец. Револьвер унинг. Если сенс разрешения в МРХАУ. И мама вдвойне дежвара кереге. Энвор и мастичка револьвер векал сенс вам. Вот это ты капнесса. Ладно, ГГ, я слабый. Буте, если до буте, это не что-то, как мой бан. Даже где мы вон тут, типа, отсадра меньше, наш, он бут чем, ботем. Буте, не что-то, как мой кошик. Если у кошика, и рады, то общий бан, чё нэг. А, бесант лявэ, сэн туну. Մտան իզ աշտոտեղը 16-ին ռազրշինով ծեցին, ինձ հելա։ Ա,
Resistance Cup, да? Хера вы сильный. Lutar hat den Link gekocht, hat man geknallt. Na, was ist denn gehört? Schon ein Kellang. Das ist der Schatz Kitsch, ein Maß, der in Schorban Porzell Menako war, ne? Oder der. So ist da schon ein Inch, so eine Kasse. Revolver nicht auf Wettem Boll, aber Amen, Meki Kapaz, minus 17, ein Inch, keine Love, gerade. Nein, das war echt gut, dass ich mich an Kamitz stand, hing Hockey. Nur steht, dann sag ich, tschi, der Hammert, dann du hoffst schon. Aha. Na, der Rappel. Nein, so jetzt ist Swap Junem, Senk Junem, wo Pochem, der Amaras, der Techor. Weiß Gier Pichikov, gar nicht mehr Ball. Sagen, Ballas, sagen wir, hätte er nicht gesehen. Чем ты? Давай, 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 выходим. А, останавливайся. Да сосите. Канарек. Так, ставим индзипетка. Мотоцель вон с Транск. Hink Hockey, hink in der Revolver, aber ich gar am Mann. Schick dem, ich mir den Stärk ab, ich gehör dir jetzt Pagel. Und Porze muss ja auch etwas abtalken, was. Ja, weil ich nicht wuppe, wuppe, und Porze mal den Spät. Gone, make in Tanner. Ну... Хоть один ревик возьму, ё-моё. Забирай, забирай, забирай. Слышишь, медвежонок? Какой пять? Первое, что ты нарушил, это правило повергейма. Тильт. Der Lava Henner war Pulimata weg, alle ihre Gerrätsri. Das ist dann. Jogi Kinjarag, Julin. Kaschmar. Ja, so ist ja Moratele, sind Arag Merne, Leute. Ich habe gesagt, dass ich einen Boten auf den Tag nehmen soll, ich hätte mir einen Kirchner. Ich habe einen Здорово. Здорово. Что, как жизнь? Нормально у тебя как? Да потихоньку. Эдуард. Эдуард. Очень рад знакомству. Очень рад. Джус. Ну, стеуриш зенкер, ден засаб имас чуни, о арнеле печи, ворте ве саме на редки зенкер, даже у нем борчи вачарвом, у вошми фракция чуни. Вайц десте револьверов, ете че скопну, всё. Те всте револьвера, аме на тен стара цвацу, аме на эффективни зенкна. Снайпка, шаттанга, ука. Երկու հազար է մի հատ սնայպերք են Դա կուր արենդա, արենդա չունեմ Արենդա չկա Դակ Բգնալ իշա արենդիքին Ա, նման Դա կուտը չէ նատա Ну, тут мне где-то куда-нибудь, типа. Меня около мойки растулили 5 человек. А, уже арендовано мне пишет. А, не, погоди, я арендовал. Вот, а, во. А, у тебя аренда висит. Ага. У тебя есть бабки на аренду?
Да. Ну ладно, тогда. Не на ричмент. У меня 800. А у тебя есть сега эти на продажу? Я хочу сега. Не, я не продаю. А, понял. Ну ладно, тогда я поехал где-то уничтожать дальше лохов. Давай. Уничтожать дальше. Хинкоки фрумен, да? Щоб портубен уничтожать лохов. Ну да, чичо. Таксичка, таксика, просто. Хай, шайка, лика, даже админка, хай. Ага, син пурнем тебе, кстати. Ага, син пурнем тебе. Да ми те кореля. Ну, сте бана, сте зуд тен стерес мътнам, зупати има на сурес мътнам. Порчик де сурес мътнам, лючи горчуне, сбърте, бе сте конкретни терак така, тарум. Сте хагалут, зупати има на сурес мътнам, ете дочик де сурес мътнам, тук де смътна луе соски. Сенс, ханги с жама на конскац, нес, не, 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 но, но, но. Ети тен с чияш хатам, сте кашмара, сте тирума хаски. Ով լավ ակրակում ինքը ստե կարոլն է, ով լավ ակրակում ու լավ կրակող ընկերներ ունի, ինքը վդվայն է կարոլն է, իսկ ով շատ լավ կրակողներ ունի, ինքը ստե իտ ցեզրն է, չգիտեմ դեր, իմպիրատրն է, նո մեկ է ընդեկա առանձին էրպե աշխար, առանձին էրպե աշխարն է, ձիպը ապշե կապ չունի, ու իրանք որ իրար հետ պերեսի կացա են լնում, մտե ուժե վորումնի պատերազմը սկսում, դուրն աստեի դզում, մարդ խպելու համար ես սերվրը չի, որ մտնես հեշտ խպես, ստա ստակերով են վրվրում, լավ եմ, ոլկ ճան, դու ունց ես եղպեր, ինչ բիզնես ունես, կլան, բանամ, ծունինգնոց գետոմ, ծունինգնոց, պրեմյում ավտարում, շորերի խանուց, հետ իրեքը, այսնց վիճակա, թույն տուն է չեն, կարաս հայճարս, սա հայ են, բրա, շատ են հայրը, Նու բայց տեն ենց բան չկա էլ իվ խոսկի կրվելուց խոսկի միատ հարցնս հայես աղպերս նորս տեսախ խոսկի մտնում են, եթե կրվելու են ութում, իրանք գիտեն, որ իրանք էթում են խոսկի կրվելու, ոչ թե էթում են խոսկի կամինալոմնը, Հավոջան ես ուրիշ սերվերա, այդ գելիք կարնես, նարեք ջան մետ հաճույքով գելիք կարնեի, պես դու միատ արձրա այդ գելիք ինչ կան արժի, ասեմ, այդ տնորից նույն արձը դու. Այդ գույն պոխի էլիմ Я пытался избежать столкновения Я тоже Մորեն բոտը Արի նստի Իսկան բիզնես ունես պող չի տալի Սոնց պող չի տալի Հավա պողոզը չեմ տվել Աղասին մոդերսը, սերվերի անունը Red Dage White, ժողես կարող ասնենք 1000 լայք,
Кстати, ով բաժան օրտագրված չի, բաժան օրտագրվեք, ասում ենք 3100 բաժանով. Так. Дальше, в принципе, էլ ի՞նչ է, կարելի է դալ կազինո, կոստյում եք ենթալո, կարելի է դալ էլի գետո, մազոխիստի պետ. Գարաժ կա տանը, հա, 10 գարաժին տեղով, բան. Կայս երբ կխաղաց, չգիտեմ, կամ գիշերը կամ աղա առավոտ շուտ. Առավոտ շուտ կբրնեմ ստակ, դենց վիվարը բետի տղեքից կջոգեմ ով ախաղամ, ով չի խաղամ, ու հետաքրքիր դենց Faceit-ի խաղ, պրովեսյոնալ, լիցե զրեց կանեկով նայելու, նու եթե ստացվի էլի, 50-50. Ա, պատրոն չունեմ, ուրեմ ես մտնում գետո առանց պատրոն, հետիք ստացի, հա, սրանից, նու իմը չի, բայց դա ազարից մեկ տենց սորուլի տանում եմ. Հոպարի դսա։ Մտի հետո, ավոջան, մտի հետո։ Հանկան ես սենքի խանութը հետո ոչ թե պրեմիում։ Ստեղ կստատի զգացիք, ավտոսալուն ինչ լավ էր սարկած տեսակ, թե միատ ծուծ տամ, նու կոնքրետ բանը, մենուշկ են ավտո ընտրելու։ Ակ, պիստալետ պուլի միան։ Հեսա միատ ծուծ տամ, ով նոր այկ է, հետ վրջտակ, նայեք թե ինչ թույնա սարկած, ես վրոստ անցել անգամ ուշադրություն չդարձրեցի դրան, թենց շատ հետ նիվակա, չէ նիվա չկա, հարուստների նիվակա, գելիկ կա։ Բայց տեղի գելիկը շատ հարուստների դիվայա։ Սա ծուծ տամ դուք ջոգեք։ Ասենք եսի Սուլտաննա, ես ուզում եմ խոսկի արնեմ GB200, ես չպտի ես կան թերթեմ ջոգում եք, ես ուզկի սխմում եմ, ասենք Սուլտան 2 GB, ու խոսկի կարամ տես դրայվ անեմ, նու մաշնեքը դուսը սիրուն է նայվում, գնով սարդիրով կկա, ամենաթանգը կամ ամենաժան չեմ կա։ Հարագությունով յանի ես է, ամեն հարագը, հա, յանի ես, ես ինչի սարդիրով կենը, չգիտեմ, սը ռազգոնով, ռազգոնով ասում է ես է ամեն հարագը, չեմ ավատում, բայց դեն ինքս են սարդիրով կանի ու թույն սարգը, սը լեկսուս ինչ արժի, 8 միլիոն պրյուս համարները 2 միլիոն, ու բանշին ինքնենց ավտոա, որ արնեմ մնալուա վրես։ Տաքս, հլետանք կլավ հետ տոր, ասոշ պատրոն մատրոն ունենք։ Չատա, այլի ընդը կրակոց հետում, բայց մս հետ տոյի կրակոց։ Ինչ համարները։ Նոպշի որ նա ես։ Հեսը համարները, եսի հեջ, եսի փոխելու եմ, 2 միլիոն, 2 միլիոն, չէ եսի մի քիչ էժան, ու սենց ոպշավ, ասնավ նոյ մաշնեքը, սախ սենց համարները, բացի բենվեիտ, համարը դի ուժեղ բանը էլ իմ, լեկսուս սենց նիդավն են ավելացրը, հենց ավելացրել են նույն օրը արել ստացի սենց տնում ենք մաշնեն ու ընցոր մի կիշկի էղթոտա, ստեր կաստիլ, մաստիլ բան չկավ, կալոսը, պետ մետ մծնեն, ստեր մտնում ենք, վայ, լավ, ես ասեմ,
Amen Asian Afton Real Life It Drift Afton Air Nun Erkosukes Milon BMW M3K 13 Milon Ninga. Че умерли, да? Не надо было меня убивать. Я тарелен. Че хапец, а сейчас гомсер он зензем. Он издабивает, че на нам скрыснили. Пустил их пятерых лохов. Ты один в пять их вынес? Ну да, типа они же вывозили меня на земле один в пять, я крышу занял. Пятерых вывез, они такие типа, аля, ты слабый без броника, парни ракашатся, в стоячего мне не попадают. А вот они, кстати. С уродный линзи кряком. Не, ну красава, слышишь? Красава. Типа я столько, короче, с них залтал, да забей просто. Ха-ха, совсем шагом, через бак, когда нокнулись, забрали. А, ревики? Да, ну ревики, ПДВшки, да не свапаются слабые, забей. Да, плевать. Что эти ревики? Там чел подъезжает, короче, лутаться, открывать свой багажник, я его убиваю, он говорит, дэм, типа. Ну, кстати, рофл в том, что они вот 2 в 2 не пострелялись. Нормально. А. Так они один в пять только выходят, руки пожмем. Они выходят один в пять и не вывозят, типа, и то. А потом говорят, что я без крыши броника ни о чем, хотя я броник даже не успел надеть и перестать. Не, ну ты силач, я знаю, я понял уже, что ты сильный. Так, вон сейчас в тачку сяду, Патрики скину лишнее, то я золотал фулстаки. То, что мы потеряли. Нормально. А. Մեկը հինգի աղացել է, այս բոտերի են, որ եկան ինձի գյուլին, բրնե աղացել է այս սերվերանները դեջվայն հերսի շատ վրատաց սև չես զմբ, չես լեկսուսը չէ տնց, սախ սև են դնում լոգշը, իմ ասենց մի քիչ վիդիլայուշիս Lexus Speed. Сев тут спит такие, это сенсван, вин на красный саркет. Так. Там банка матит фона. Казино узум. Локс сервера. Ну, локс чибра, это сенсван. И локс это сервер. Лика банка, вор, карелия. Матч на кагараш, чем мацном, вор, тена, не ли танкова ванс на джоген, вор, стахоски олигарха, вор. Որ չշկրվեն հանգարց ինչ-որ բան մտացին, սրազու կջոգ են. Ոչ տեկ ստեղ հկավով լիլ մամենտիք. Կրվանք 3000-ը, համի դնում ենք 6, ու նույնը բան ենք անում. Նույնը. Հա, հրտակ գիտեմ, ռել կյանքում չեն թողում, բայդ աստե թողում են, աստե կան թողում են դիտանաչուշաս. Նա թալան արա, հելը վրակցե չում եմ աշոտ դյան, պետ չի վլու դանել, տենում եմ չատը, նենց է նայում եմ հատկապես, որ կազինո եմ խաղում, 30 վարկյան սվասում եմ ամեն մի ստավքին, թոք չտո հասում եմ. Լավ եմ, Աննա ջան, դու ոնց ես? Կարում ես տնից կան չես բայց հախ չեմ կարում, մտնում գարաժ ու ռեսպ եմ անում, նու համարյա են նույն ձև, պրոստը չերես հեռախոսեց սաղարվում. Չէ, կստատի էտը սամայա։ Տաք, կներեք։ Ա կակոյ դիզակ է պաչամ։ 24 на 7 за 500 են դայի։ Ա, պոնյալ տմենը։ Felix ջան, այս սերվերը մի տարի առաջ է բրեկել է։ Ուժ է տենց մի տարի, ում երևի մի քանի օր անցել է։ 22 լայք ու հասնում ենք 1000-ին, ժողը սխզար եք։ Ֆեկան, Արամ ջան, դժվար ես, քանի։ Ինչքան է գերլիկի տեղը։ В смысле, не шкана гелики тэгэ? Я гелики гинь на сварцам, та основец мэ. Ты у него, да? Не знаю, вот тут дэвил туда я стоит. Нас тут же трое, да? Или четверо? Четверо, а сейчас уже, если не пятеро. Ну, у тебя за спиной никого нет.
А, тогда четверо. Тасер глаза рекоринг. Еще одну пропущу. Papirozik 10, papirozik 10. Այս սերվերում սրեդնի անլայնը 250-ից 300-ը, բայց ոպշի բլեկ կա 1000 անլայնով, ու ռետ կա, էլի դենց լավ արմար անլայնով, ստա ամենակիշն է, բայց ինքն ենց է մեկը թույն սերվերը. Դու հա, ուժը վսյո, վ պրիցիպի, ուժը վսյո, հոգտել է. Мне интересно, что печенька тут делает. А, Анна, Джан, просто там мне кич мутни, а это... Просто это печеньки уже там несколько минут. Это сейчас. Мы ставка айлинг, прям айлинг. Как я тогда пришел с 20к, и в итоге неплохо так поднял. Кошик не ретлявный, ярмарки цес, а да. Хану ти цес. Лаве, Марцем Джан, дуван цес, брат Джан. Կրենք ես էլի, 6000 դրել եմ, կրենք ու էլ ենք ասկալ եմ։ Հա, ջոգել եմ, բրատ, ջոգել եմ, քիչ է, շատոցն էլ ա պետք։ Տաքս։ Չէ, ստե սատրուտնի չէ ստվե չկա հենց խաղի մեջ, հա, բայց էլի ծնձ ինքը մի քիչ մութ դիժենիները, վսյո, կազինոյց վսյո, հլանք։ Ես ստրիմին չէ, բայց մյուսին դրիվտը պտի որ ունենանք, հուսով եմ։ Մեծ վաղոզում եմ մի քիչ կա ես, էլի։ Ինչ գիտեմ, էլ Նու արեք ջան, այդ ինենց փողերի վլիվա պետք սերվեր բացելու համար, ու եկյատ հիբա պետք։ Մենակ ես է հելը որ կազինում, բայց կազինում պլանավոր են պոքեր ավելացնեն, ոնց գիտեմ, արենահում է պատրաստում են գան գեյմ ավելացնեն։ Նու աղասի, ես ոչ է հոգնա, ոչ է վսյո, այլ եմ մի քիչ հանգստանա։ Իրիկ ունը մեյբի նյայ բիշայը կայս։ Բիկաս, հաստատ նիվ բլիժայսը վրեմը։ Չէ, կազինում ապշով դայժը կրեցի է մի քիչ, բայց չոտը լոգշը կազինում։ Լրիվ լոգշը կազինում։ Կազինում պտի, չգիտեմ, 50000 ներով խաղաս, 10 միլուն փողունոս, որ հետաքրքիր լինի, բայց իտոգում մեկա սախ կրվելու ես։ Կարելի ապշով մի ռայսը գերո, մտնել։ Այ։ Սինչ սերվերա Red Age White։ Տակ։ Կստացի, նայեք, իրեք ժամ էսօր խաղացել հեմ, իրեք Pi Day, ոմին ստը սենց մոմենտ կա, կեյսերը, վրի, իրեք ժամ որ խամես, մի հատ բացում ես, ինչ կնգնի։ Համենա բիսպալ է զնի բանով, որ կարով են գնել։ Ալավ տունը էլի թորլնի։ Նա, տանուս մեջ է կստացի նայեք։ Ստե մի քիչ գեղցի ավարի սենց սեյվերը շարել եմ, նու նա դժը գիտետ առուժ է, խրնի շունիկս խասկի է, անունը Վիտո է։ Վիտո։
Տասնմեկ լայքից հասնում ենք 1000 ժողովս, լայքերը դրեք ու բաժան օրտագրվեք, հասնում ենք 3100 բաժան օր, այս տնց չչյուգ ինչ է նշնակում, հավա ինչ որ տոյ սիմ. Կրավատ կա ու նի պրոստը կրավատ վեն կարելի ադաժը կնել, վարի գիշե, դաժը սենց մոմենտ կա. Ապգրեյդ ես տան արնում ու կյանքերըտ լծում ես, բայց 40 ռոպեն մեկ ես կարծեմ կանամ. Ովանես ջան, պտի որ, պտի որ. Սնա երկևի արգաստը, ես ստրիմ եմ անում. Նսա. Ստրիմերսկի այրկո մոնիտորով բանով, ինչքան կրիրքի իչ մի 15,000 Սիկտոք ունես, նենի, այդ Սիկտոքը ես տենցը չջոգի էդ ինչա ու չեմ է ուզում կյանքում իմանամ էդ ինչը. Ես նիսաղ Սիկտոքից են խոսում, բայց Սիկտոք կյանքում Հելի ինչ, ինչ տիկտոք Ա, կստացի ժողս, ինստաս ապիսանյավում ա, եթե ում հետաքրքիրը մտեք վոլով աղեք, ընդեպիրի ադիչսկի ստորի մորի եմ կծում բիզնեսի փողերը ավտոմատ գալիս են բանքովսկի շոտ, գրիքոր ժան, տավարը զապտեմ, ու ինքը խոսկ ետ սաղ չիստի է, այլ ես տեի տավար ենք են ու էժանային բիզնեսը։ Կան տարական, սկսան եմ, պվանի տանք, սկսան։ 20 years old։ Հասել ենք 1000 լայք ժողս, մերսի բոլորին լայքերի համար, ես ձեր ծավը տանեմ, ծիլու Ես որ սերվն էր, Սարկիզրյան Red Dage White Մի ռեյցել ակարլի հետո մտնել գերը Ես միստայ գերը Սիք սածի Ferrari է ջոգեցի Այդ տունը դված է ինչնի ունի հետևնա Սուց եմ տավե տան դուսը շուտ Ու ստրիմը պտի հետ տանես, որ տենար Ատկատ Ստեպես հանդ մոդնի այս մեգամոլի կրիշին կրվելը Ուսովը մի որդ ընց ստրիմի վաղ տենց բազարներ գրուպնի կտենանք ես ընց որ մեջ Այ Այդ իվժե բլիժը վեջրու է պետք անել, որ թույն կոնտենտ է լինի Ակ, սաղ ունեմ Ես իմ մաշնին հետ Ты чё, ещё воюешь? Да Да тут только что с мусорами гасились, типа меня первого погасили Потом Марабунта вроде, или кто там челик ещё сгоняет пакеты, вот они уже хлопанули Ну я сразу откис мгновенно, я даже, короче, когда мне два из двух дают, короче, говорю, всё, типа, останавливаюсь, я сдаюсь Ну и на меня наручники накинули, а потом добили свои а я понял, что не вывез там чел, просто два из двух сразу дают, я был в броннике Потом мне ещё сайги начинают тулить, а я не хотел сразу, типа, в хп поняла, с отсутствием там авто надо мерять Чё, твои тачки? Ну что, можешь себе позволить Пойду, короче, тачки посмотрю Я просто стримлю, так сказать Ааа, понял Да зайди лайк поставь, слышишь? MamBF23 Хотя бы 3 лайка бы Да, а что, убить решил? Ага. Ладно, все, я поехал, давайте Вообще, вы синец Twin Salon, а сте... Ես հաճույքով մի անգամ եք է թամը դեկնայան, մի բանը տեստիկը վեկանը
тест-драйве кастами. Ты не покупаешь, не знаю, или Арномесу все. După ты меня теста, не сдюга синки инча инча, ца? Но это вообще в реал лайфе, это не так хичен авто, не ли? Ну, я сам тен скард, зам, карога ин сервер мавели хичен. Писо има скака, просто екя пъти мангам шкаферам. Че е саркис, че не дежвар. Аз ме кова лечи бажа норта гървеле, мят бажа норта гървек. Те на кинченк, а нам хастан кире казар, аур бажа норта. Соглашусь, котик как-то круче. Но если ты говоришь, значит сейчас будет котик. Сейчас будет котик. Такс. Эти дрифт авто, наверное. Бентли Бентайга. Дук гина минаек. Гина минаек, ваш звательный. Мерин. Хин Мерина, чёрс миллион. Гнери, хет дук горчунек. BMW E3. Здорово. Алло. Сова хаса. Ламбо. Стей ламбон садкат с нума, с шат лавна. Фёрс эрвен, а рэдэй жвай. С ламбон просто... Шигинам, если си арнал вам. Чандам, та яресун миллион. Nissan GTR. Ну-ка сюда, сюда, синч лавна. Че? Audi RS J, tasa milion. LX Ingar Jetson, ut milion. Camry, ing milion. Bentley C, tasing milion. Dodge Viper, Eli tasing milion, no tas chors jo taurica. BMW. Ajut, ajut avelat srlinčen, vater, brodzi. Ajut, esen, tasing milion. Milsti prosim. U ese, kstasi, su tah, pres avtovis, erko su... Erko arhicu nem razgone. Audi R-ut, Merin. Stai gelike, ase kvar satkac nem. Nu, pa vidu inka šat lavna, stai gelike. Dživecu, irek. C6-u irek. S kupe. Es avton kartam mena kas te ka. Nu M8, default, M5. M3. Uera inkinen salna, vor ste mena kas ens mašneke. Nu ste, real life is mašneke, pozicionirva cenilum, mocor ekskluzive. Es range. Real life is range, vašta GTA in VAT range. Ну, все уже хаги мечить, бать не завтра, ну, лут шат кичен, хоски есть ранец, без сант кичен. Ну, вошми хатчка, хасан. Вошми ксаник миллион, чит, ве шат ар, с ранец, а без сант ки. Ну, хин ролс, ксан. Если типа уже ничего, хава и баннер, а гну. Тасинг миллион. Тасергу миллион. Гатта фалькаут, ну, все уже перебор как-то. Эмут гарнес похчкает, кан шат там. А вот здесь мигатель. Мира и сам на твин баннер тут снаб. Тест драйв. Дзгаться к с дрифта. Ка просто разгон и целяват. Си тест драйва мя не века, ле ли, йогик? Не-не-не-не, вечный стэм гали махерчу. Армениан дрифт. Да замач, а? Дрифт и па. Р
просто патидинс бана на слав дёгес физика на он сашка. Райсэмс, а на хоржите нежительно. Марк 2. Toyota Mark 2. Дрифтом Энгели. Хазарон. BMW все равно везде круче. Это некуда. Мерин в любом случае круче. Мерин есть Мерин. BMW, конечно, крутое, но Мерин это уже не крутое. Мерин это уже... другой мир. SVR сервер на Endgaming. Red Age White. О, начинается война. И не, война не может начаться, заведомо проигранная. Мэрин же в любом случае круче. Так, stay amico, а до лица по мне газа нафтон. Ну лесу за мамар нам бед шатанга даже им хамар. Эсса. Вот где сделал с этой чевер, stay default арагуца на ирку аура. Най. Ասելեմ չէ, որ դեֆոլտ արագությունը 200-ը լսում եմ տենց միջին սաղ մաշնակի մեջ. Ու ես իրան կարամ մի քիչ ուրիշ տրացում 300-ը լսում եմ, եթե երկես թե չանեմ. Չէ, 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 այ. Да не, не, не. Итогу Мэрин же все равно круче. Так. Լավա iPhone-ի ու Samsung-ի բաթլ չի եթե մեդ գելիկ կփորձես հաճույքով ես ավտոն պրոստո վերջնա պրոդնը 50 լտրեյնըխ կարող է թամ լատրեյնի արնեմ ստրիմը 30 րոպեով է վակտ երկարին. Да, везака джогинг. Samsung, че Samsung, че iPhone. Ворпе Samsung, брнога, я сусмем Samsung, че iPhone. Так, ура. Элен, най, хоски, ура. Асенк. Ему то найом эс хав, родинкен эн славе симпатичне, в авто, а ты чи, че? Вэц сэнц микич веребес эльном, то ли неркевес ишном. Усахм эс айсте. Улрив мораном эс бэнвэ, масин, осм эс вах. Вах! Ну, SD эксклюзив Mercedes, сранис Энян Мерин Чикаралини. SV-царчка, SV-царчка. Да, iPhone, естественно, ну, хотя бы в чем-то мы солидарны. Но Мерин все равно круче. Стоит зенек, кстати, вон садес. Авели лава, канен мюсине, те. Ну, типа, не мюс сервер, гелики завели. Ниц, вообще чидур. Чем, хелетен смец ванчка. Мерсери. За лексуска. Мерси, сиренцы на улице. Ну, эмуту Мерина, я не иран кирар конкурента, не ли? Драмаренц, эмуту, эт Мерина, берет.
Tuma es imaru elektroninie chainka ir kvar jarasun bats prosto zenechi Ճիշտ է, լրի բամաձայն եմ, որ միակ բանը, որ ընդ ավել լավներ, գելիքի ձեն։ Էրոն արդնում ախի ես լսեն գիրում։ Ես ինձ հազիվ եմ ստիպում, ու էրեն խոսամ, իմը չտը շատ բանա, սովոր արուսեր են խոսալով, որորդը վասնավնոմ Даже не керуй сервер с Ренхосом, камон. А фейк анонс лайв ченел, фейк анонс на реальном. Так, инч кастел, хеза кашкир. Бентли, бент айган, чиш на сад с кянком, вообще воч тестелем, воч тест драйвем. Ну уже каркан в уме, это сах с тугелем. О, выхлепа. Это зума выхлепа, джа? Чи это зума, это выхлепа, это зума. Ну, там с автонеров хоранале, ты такое себе. Каждому нравится, ничего не я не дозумали. Бать все же, тенс факт, тенс вошта им картика, а тенс мики чавли глобал. Все же мэри не авели давно. Флюд мира, кели это мики шванка, не. А ограничения когда не. Ор флюд чельни. Նայում եմ, բրատս, մի կարիքը չկա վրուտանլ, պրոստ այդ հարցին վեկանես ձերվրում խաղալու այս 96 թվին հլը պատասխանել այի, որ չգիտեմ, դժվա։ Նու, այդ սիրունությունն է իրականում, որ խորը մտացենք, սիրունությունը ինդիվիդուալը։ Հմի ինձ խոսքի կոնքրետ կուպեց հեշկեն, պեծ ու իրեք շատ ադզում արդակին։ Կրով մարդկա իրան դզումա խոսքի ուրիշ ավտո, այդ մերիննը վապշը տանել չի կարում։ Սը շատ ինդիվիդուալ ավր ասես խոսքի եսի սենցա ենի նենցա։ Նոքշտո ինչը լուջը ինչը խուժը, էտի դժվարա ասել, ես չեմ կարում ասեմ տենց կոնքրին։ Պրծանք, ստե պրծանք։ Так, էլ ինչ կա հետաքրքիր։ Լավ, մյատ էլ ենի խատր ուրա։ Ձեսը նայենք։ Այս ենց, չէ, էսի չէ, էսի չէ։ M8 ոչ թե I8։ Մու հա, եշկեն էլ շատ լավ վետրում, բայց ինձ պարջմոտը ծեշկեն էլ ուզում, ինք ավելի ոնց որ էլեգանտա։ Չգիտեմ, դաժը ոնց է տեմ։ Դու խոսք ես բեմվ էլ, ես որ մերս սիրող եմ, հմ ես բեմվ են, ինքը սեն նույն ձև է ռեալ լայվմը, ոնց կարամ ասեմ, որ ես բեմվ են վատն։ Ոնց է հնարավորը վապշետ են ձման ասել, որ ես բեմվ են վատնը, շատ լավ։ Հա, եմ հինգը տես չեմ արեք, ստացի, եմ հինգը չոտա աբզիլոնն է։ Վապշե չեմ կարասեմ, որ ես մաշտեն խոսքի վատնա, գեշը։ Հա, վիդը ինձ այդքան է դուրս չի գալի, բայց իտոգում խոսքի ճոգում եմ, որ ինքը էլի սիրում։ Պրոստ ինքը մի քիչ ավելի բանա։ Նու, ոչ թե ինձ դուզմա խոսքի ցեշկեն խի, որովհետև ինքը էլեգանտ է։ Ես իմ քիչ ավելի չգիտեմ, բրուտալ է, ոնց որ գելիկը։
Чес, просто вана. Ненца хода нуме, магази, те че. Ненца я звиште аселем, бур мерсе бем вицлем. Путину БМВ в реале, посмотрим, кто круче. Хоть и доказать доказано такое себе. Понимаю. Ну, общий, вот совсем хорананг, конкрет авто хорананг. Генерик, байт, эсранит лав авто, март, путину, лучи генаре. Эсранит лав авто, в принципе, гоицун чуни. Даже хоски гелика, сенс лава, чи гелика шат твин, но байт, уриш ашхар. I'm sorry very well. Zbarvum a Volgen fekan ira seron. Nu, meke, khoski es banal sravnena. Es u es. Primoi konkurentner khoski. Karoga mekin esi aveli dzi. Bayz inz aveli shat kalor farna dez. Esi inzi chigidem. Esi arachi haftanale, vorov es kshelem sovore. 2006 թվին էի չոտ առաջի անգամ քշում, լրիվ երեխա էի, ձեռս դողում էր, 2004 թվի սրանից էի քշում. Նու, տիպը գելիքից լավնա լեկսուսը, բայց էդի իմ կարծիքը, որտև պրինցիպի գելիքը ինքը ավելի ռասպրաստրանյանն է. А, М5, я забыл. Ща. М5 не будет, я стану. Ну, по пути Феррари Себернинг Джартинг. Ура, М5. Эсса М5, М5 не латуина. Но сэнк вон скараса, сэс, вэлэс М5 хоски ватна. Морте зума. Ческа раса се снимгин ват авто. Им лезун чифр расен, върси ват авто. Кайло хускен яр и мер си фанат на ръкасен. Не, но гелика инка баци понтери, са, базар нол, инка понтери амара, байц, инка թույն վրախադիմաստյունի ու թույն ձեն։ Ու ինքը իրականում չգիտեմ, ով նստել է, ով չի նստել։ Են վրացում են դագաղ, դագաղ, դագաղա, որ խոսքի նստես մեջը դու եք ասես դագաղա, ինքը ահավոր չորա։ Ասենք նստես կակոյնի բուտ ցեշկա, նույն M5-ը, հետո նստես գելիկ, կջոգես խոսքի ինչ չոր ավտո, ահավոր չոր։ Think long, yeah. Да, согласен, невозможно пройти мимо и не ударить в капот. Да ну. Гелики капот, я не хочу, я хочу, я хочу, я хочу, я хочу, я хочу, я хочу, Ну, типа, если ты конкрет бренд с сиром, это окей, я бы сказал, что честно раз, это сэнк... Инусун инутив чорсару ксан ешки на вэллавна гана за М5. Хоски это конкуренция и шнорива, эли, вор ка, хоски Мерседес у БМВ и конкуренция, тра шнорива, вор М5 сэнс газа на авто, М5 сэнс газа на авто, у цешкен дэнс газа на авто. Ну, в принципе, все. Ըստ հետաքրքիր բանը չկա։ Իվերսոնը։ Հասել ենք 3100 բաժանորդ ժողովրդ մերսի բոլորին բաժանորդագրվելու համար, լայքերի համար։ Так, բայց давайте на сущном. Անի որ մենք այդպես օլիգարխ չենք, նախ մեզ մեր ուռուցնա պետք է դերել։ Հետո կոճիկի մասկա։
Так, ага. СМ иду русы. Աստեք դեք ինչ չի դիզում, որ մի խոտի տան պրոստը հայտնվելու եմ դուսը, չեմ էթում գարաժի մոտ, այդի բազարուն ոլ, դե շատ լավն է։ Տակս։ Ու իրականում թանգ ավտոն վեշնի է պոնտա։ Սենք ինչով հսկի նույն կեմրին, էժան յոլաչտան։ Ինչ անենք էթանք լատարեինի բիլետ խզարենք։ Լատարեյանեն ենց վունքթյանալա, որ խանութից, ասենք, ուրա դված չտիրի, հես այստեիս բիլետներ էր սարնում, համի հավորհատի կարել էր։ Թվ մոդր մնյա պրովոցիրույթ կնգրետնը, IP вычислю и будет нехорошо. Латарейни билезенка меня. Бесс чем узнал? Добро пожаловать. Здорово, Кент. Чуваки, я бизнес на аж хатат сну. Кайна цасте. Ой, симка я. Чуваки, кай я симка я. Яр, на малим симке не наеку. Эси хоски корер. Хакахвей. Латарейни бил. Так. Հավրին սունհինք, հա համարը երկորհատ կա խզարենք, մի քանի հատ շատ չեմ ուզում։ Հա շատ չէ եզում արդնայի։ Լավ, այսքան հերիք ավ պրինցիպի, 19 րոպեից է խաղարգությունը, ամեն պայդ էի, պայսի բզլ տրեիքի, բրո։ У скорее всего. Спасибо. Небольшой кэшбэк. Спасибо. Удачи. На. Пятьсот рент. Лотерей карты лон. Гидек чё? Тысяча врара, а мен тысяча тире каури иранне. Ես է առակ դետը մի 80,000-ի։ բենվեն նենց չի որինք ու ատնա։ Նենց չի որ մերցը դեսը վակտ բենվեից լավնա։ Ատի ոնց որ հարցնես խոսկի գտեան ալավը, թե վալորանտը։ Չի գինեմ նե։ Գիտեմ ոնց, նո չես կարա ասես ինչն է լավ, իրանք զուծ դարովի ուժեղ կանկուրենցիա ու դրա խաթեր ես որվադրությամբ մաշնեք խոսքի բեսան թույնն է։ Սպամ մի արիք էլի, ժող, պետ չի սպամ անել։ Սպամ անել է շատ վատ բան է։ Թաքս։ Հայալում ինչքան արժի ես ավտոն, ու 14-15 թիվը իմա արժի 50,000 դոլար համարը։ Իսկ եթե սալոնից արնես, եթե արդեն պտի նայես ինտերնետում։ Պարլամենտն է լավը, թե Մալբորոն։ Մալբորոն իմա արժ չոտը կարմիր էի վաղթին ծխում։ Ես իմ չոտը շուտ էր ասխոտեցում։ Եխի գրիր կպցրեցի։ Так, какой у тебя iPhone? Эд, у меня не iPhone, у меня Samsung. Я говорю с iPhone. Ну, я спланирую взять iPhone, но который новый выйдет скоро. Но не SE, а другой. Алама, ты на кстенечка. Сах движение римечен, а? Так, я с матом бан им бизнес зерцы сбрнен. Здорово. Старый. Здорово, бля. Это что, твоя новая жена? Нет, это моя охуенная подруга.
Хорошо, только я на стриме не матерюсь. А, я в маске, кстати. Дебил. Не матерись, я на стриме. Старый. А. Матумба. Ну чё, говори, мы все в ДС сидим. На стримле сейчас какой ДС? Матумба. Ну-ка скажи что-нибудь. Тас на инкле. А, я хотел у него свой премиум отжать. Сосать нахуй. Ты шо, тупой? Я тебе предлагал в свое время, чтоб ты мне ее отдал. Да, мне уже без разницы. Я уже понял. Чё, сколько у тебя народу? Ну, не важно. Сам посмотри, за... лайк зайди поставь, мамба F3. А, ну ша, ша, ша. О, шо за малая, слышишь? Шо за малая? Не знаю, кстати. Малая, здорово. А у тебя что, войса нет сюда? Ну. Оу, чего? Экан мы завкин. Джогик, экан эркуси завкин. Cherab sind. Ты слабый, Эдо. Я знаю, я не попадаю. Ну я кроме стран хэштег хп. Ну давай, давай, сколько нас было, бездарность. Тебе передают плюс вар. Плюс вар за вар. СЛГ, твой файтер, это то. Миш, ты пусть дальше кушается, бездарь. Давай. Я малая, здорово. Фак. Чё не могут? Бани фибы, ты клоун. О! Да не, вы тоже слабо. Как Алла, швецте нормал зенке револьвер нам? Нцес бесант уже зенке рунем. Редки. Բայց դա ընձ ռևոլվերը ինքն է, էլի։ Ռևոլվերից բացի ուրիշ բան վ պրինցիպի իմաց չունի։ Ռևոլվերը ինք ամեն մի պապադանյատ մինուս 50 ատալի։ Է, դուր դուց էտ լույսով, ես իմ շորի խանութը ունեմ, թանգա արել եմ։ Takz. Եկ ջոգի վերջում ինքը խոցքի մի քիչ խպեով էր, ես պալավինա ունեի, ես մերա իրանից, հետի ռևոլվերի ուժնա, ինքը կստացի ընդև բտվում էր, դրա համար ատենց խպը կայինավ, ես չէի բտվում, ինձ թե իրոք ինձ բարդը էլի բերես տրեր Հետ վեկան սրիման ուլա չեմ կարա ասամ, չգիտեմ կոնքրետ, վեկան ամեն օր միշտ է արելա, ամեն լգիշ նպրտ պլաժիտ, որ հա անելու։ Պնի միավ մասկ կուպի, ա կուպից նի նադ, ես ես խատը ուզիմա, միավ խատը կուչը մասկ։ Ասվրած է տևիցես։ չգիտեմ, վեկան խաղալու հատ է չէ, դժվար։ Տաքս։ Հետանք էլենի խաթեր պանի միավ մասկեն վեկալ ենք, պրոստը ստենենց խարը կինոյա։ Այսենց։ Տաք, հրաջ, իսպորվվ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 վ մի վետրո մասկա աստ է, սաղից էլ է պտի գտնեմ, կոչիկի մասկ են, չգիտեմ որա,
Ասաղ 30,000-ից մասկ եկա, արը գցել էի վախտին, դենց կամած կամած փուրը տալով մնացել է մի սեյվ։ Ուստեք ստացի իմ ամենասիրած փող աշխատելու ձևը կա, գետո մարդ ես խփում, զենքը վեկալում ես, ռևոլվերը ուժը 3000 փողը տվեց քեզ 3500 դաժը։ Բակի դա գուրդուց այդքան զենքո չեմ, արը 500 հատ ռևոլվեր է տան մեջ, 500, ամեն մեկը 3500 փող արի։ Այսքից սյոզետ համա արնեմ, հա։ Օ, նայս։ Ստեմ ինքիչ ուրիշ կոչիկա, բայց կոչիկա էլի։ Ռուսաստան աբրած, կաս կյանքում ոտս Ռուսաստան չի էլ է, ու ասեմ ավելին կյանքում արտասահման չեմ էլ, բայց սա Հայաստանով ծելիքոմ վրացել եմ։ Ես իմ չոտը զենց ավելի հեշտ է, ավտոն վեկալար հելար վրացիր, թու ին տեղերնը լիքն է Հայաստանում, ծենց ասը բզագրանից է չեմ է ուզը գնամ, այսքան վաղտ, բայց երևի ես գալիք համարը է թամ շտեժը, հելի դարար կոցիք, բա։ Одну минуту. Звонцор лайкери рекординг. Ах, фум. Так, а минзин чапет. Я какие-то кинчи векалем лучше. Подавай тэра. Я как улиш ван векалем. Դոն բոտը ոնց սպեշլ կարաբինս վեկալեց ու գնաց բանք, նյամնը սիրածս զենքնը։ Դու կարաբին ինչ ասեմ։ Պատրոն պտի պիստալետի է հեմյատնի։ Որդեից տենց թույն ռուսրեն գիտես, լավ եմ սովորել լեզոները։ I also can speak perfectly English. So, նու անգլերն է սովորելում զուտ շատ ռեպ եմ լսում, ու պապսա եմ շատ լսում, ու հետաքրքիր այդ ոգումար, լավ ինչ են ասում ես մեր, օգտեինին գիտեմ բնականաբար, հետ ջան չէ հոգնար խաղալուց, ու մի քիչ կա, բայց նենցը խոսքի մի իրեկեսքանը կարամ հելը խաղամ, բայց դա ամեն որդ չէ էլի։ Դակ, սմիսլի ես ունեմ ռևիկի պատրոն, հա ուտ կարամ արնեմ։ Դակ, ու վսյով պրինսիպին։ Անգլիան գիտես գիտեն, չորդ լեզուն գիտես գերմաներեն, սովորում եմ։ Ինստաս Էդուարդ 963, ապիսանյում կա էսը։ Մի հատը գրեցի դաժը։ Տաքս։ Կսանչը դա, սպասիբ է դա։ Սպասիբը զա պատգոնչիքը։ Այդը սերվերի անունը կացես Red Age White, պասիբա գրոմնը։ Спасибо, Элен, за такие подгончики. Эли флюдек, хазаром, энц ворчату картумем, меке флюдар эскис, кисон ворчат тошкац нам, ворчат тошкац чат наймем, ашхатмем саге патасхана. Эт францерен гидот, узумем францерен эсорнем, бетл вор германер. Хикалов чес, хам жесткий диск чунем, ну тех чунем, эткан. Петка SSD мят арнем, уже точно. Такс. Մեկ վարգյանում
Այս սերվերում վեկան չի խաղում։ Ստե պարտի է, երում, ա։ Так, ստե մասկով չի կարելի վրալ, լլ նայնք ես ինչ են լիս։ Да, в натуре согласен. Матумба. А. Когда мой премиум отдашь? Все, пойдем отдать, едем. Что говоришь? Когда мой премиум отдашь? Не знаю. Когда 15 лемов мне отдашь? Да не, все, я иду досить премиум. Да? Ну хорошо. Отдашь бабок? Я у тебя в воздухе завис, да? Да. А, прикольно. А, кстати, он не слетел, слышишь? Кто? Он не слетел премиум. А что с ним случилось? Его слили. Ну захотелось так. На админы или просто чего? Не. Вы? Ну короче, я сейчас ЛСК планирую в ГОС слить в какой-то рандомный момент, так что. О, давай мне сразу. Гататацинг. Это чё, шеф полиции? Mm? Это чё, шеф полиции? Не, мусора лохи, слышишь? Если подай шеф на. Говорю, мусора лохи. Натуре. А ты любишь мусора? Ванна, nee, лидерна. Мусорила, кстати, погано. Да, в натуре, согласен. Кто эти менты? Ну да, ну да. Мусорилы, блин. Олег Скитов сорвал джекпот в размере 700 тысяч. Кариван клята рейки, не на чат, не канача. CSGO, бейт CSGO, бейт CSGO, что-то такое соло хагал. А сте на окраине, не те гетто уме марчика, галь се змеря, просто же говорите этот шеф. Эрик Женкара сарцта, съех пайна. Эдик, а вы что, ливать собрались, типа, все? Какая разница, слабый. Че говоришь, что? Да какая разница, слабый. SSD гамичу нам жесткие. Неужели вам так плохо играть на сервере, на котором 150 онлайна? Тут же контента миллион. Ну так, я сейчас стримлю, контент реально я могу найти, слышишь? А ты еще стримишь? Ну да, зайди лайк, поставь Mamba F23. Обязательно, когда будет ничего делать. Ясно, клоун, пока. Нивачечка. Вага уриш сервер. Ну, уриш сервер, чек идем, если с гигатек, хара, именак, кам трекет, кам эсте. Отстегон, микичай, такер, киран, снам, кара, смарт, концерт, гоне, шепфест. Ничего, бананес, бзбзас, да инч. Это там хоски инват. Гетенгер по серверам саги, по звуковорсам. Ума пет. А, овде наш хатм. Але партичи, Горджан. Ческри, агаси. Так, мойка. Иска звони с фланорами, гай гетто. Не, бавар сервер на авеле, так же кире ригжен. А, сейри манэнк. Просто я сах сервер на рум хага целым дике. Ну, а це, если же камац-камац, верчац, ну, ему агаси. Gidem, var nu inas, mai mai kokį atsižiamą račią, vedinę. Anglia kan servera, ande kartsim whitelist, fai kan khagalvas, ta či gidem dežvar. Admin, darova. Privetstvo. Babak daš? Админ. Что? Бабок дашь? Что дам? Денег. А, нет, к сожалению. Дай денег.
пугаете? А чё ты тут гелики спавнишь? Думаешь, им не пойдут? Балосом гелики? Ты что, ретард? Какие гелики? Ну типа хз. Это все дела. А че я тебя не знаю? А еще один спавн. Ладно, давай. Давай. Pad valcining je vela balas ringe likasino. Privet hidden. Ekareli na pasle dekinska gankul. Na vagat si ari kez mik chare na umtetem vorovete buje hok nairok. Что? Нема. Сова кровом. Лем крыса канавкин. Uren. Czym haskano? Uren. A, ste? Cze, jest tyceka. To jest sim? Korwan percen. A, na duli aram. Tá, ale kervum en chem karom gtnem. Uren. Zene inzi von zver hapi, kame erku tega kriven. Ah, ponyo. Hapelen gichin. Urdu tsar ingelik das et mene. Ča za mašinu tia? Откуда у тебя гелик? Поднялся, братишка. А, понял. Хуля, это для меня так, я бей гейбаный. Записал. А, мигом кази, ну, кез бекалем. В общем, я как рыбали нас, я сран кого, инди да ягали, не? Но стентандра пес девчика, хоски один в 4 инчор банане, сворт вон се черни, а мен мека ми хатка капни. Остетен сам на ужех банан. Ам на ужех каракох нежнене с сервером. Ишка, арам норес, еле. Ай бот. Edo feka në sër stream anë lua. Ne zna ju. I don't know. Hellen kazino me atë pohë kërvenk. Në zut zajnë cires kërvenk, heli. Pohë, heli. Bari arra vot, brat gjan. Një shpjeses. Aram, nai, ashkatoh kazino. Che, migne, nai, ashkatoh kazino. Nërë më të nësë pogërë kërves, el nësë. Hink vazare drink. Kërëm e në këtë kërëvum, kërëvum. Në e së këtëm bërë kërëvum, jesëm dhe në mbonë së kanë në kërëing. Shto e treba vëllë si dëkazat?
Такс. Та сазар. Դաբլներով ելնում ենք, հետո ցարելես, չէ, բրադ ջան. 1100 լայք, տոտալ ռեկորդ ժողովս։ Առաջի անգամ Mambo F23 ալիքում 1100 լայք, մերսի լայքերի համար ժող։ Дальше лучше, как говорится. А, բայց անկա պակազնը, նույն կազինոն անկապա, որովհետև ստեճեմ եք է փող կրելու բանով, ինձ էմոցիա չկա։ Այսինքն խոսքի համի ես մի 500,000 է կրեմ, լրիվ մեկա, բայց է սա արամ ամենաթույն բանը ծուց կտեմ։ Прости, Элен, вот так уж вышло. Думал, ты не смотришь. О, 20-ка, я не зратил, я выиграл. Херанг кестецем аренау. Эсэ айт мэнг ամենաթույն բանը, որ вообще կարելի է հնարել GTA RP-ում, ուշադի։ Մի ամսից կլնի, մի ամսից շատ քիչ ես ասում սերվեր բացելու համար, որովհետև սերվեր բացելն ինձ խառը կինո, անենց չի պրոստը միացրի կոմպիտ վրա։ Եկա կինո է խառության բոլը, եթե դու ուզում ես բարձր online-ը լինի։ Խոսքի այսենց մոդ գրելու համար 2 տարի կես պետք է, որ հիմի վստե խաղում ենք, այսենց մոդի համար 2 տարի պետք է մինիմ։ 0-ից եթե գրես, մի 4։ Ты настоящая лень, брат, я это понял по твоему свитеру. Че, аренан на яй бот. На яй аренан и что и нас ты саркац, но ргена, а ты бот, че. Эджан, мод гарас патра старнес. Мод цахов нере, в основном провальный модерен цахом, ворота в хоске, а есть мод дукянком че сарни, че похта. Крив. Հա, ոբշով ես ջոգի խիչ էի գտնում կրիվ, որտև աստա ավտոներից էլ են չաստը կրակվում իրար։ Ոյ։ Հապենք ես չեմը ջոգը մովով է։ Հալավ ավտոյի տակ խիակցում։ А, ինձ ա կրակում, ես պրոստը ճանաչեցի իրան։ Մերավ, չէ, չէ, մերավ։ Շատ արագ ա կրակում, չի տա։ Брони жилет овер, мерлер. Только попробуй залутай, откиснешь. Векал. Векал, ага, симут. Ага, найс. В больнице только вдвоем. Ай, ок номер, ок номер, Иран. Ок номер, инка караку, байзен с харакино. Здорово. Байт он сорас веревина ГМ овер, вот видя кат револьверов, то веци. Ладно, братуха, извини, я тебе подожди, что дам. Арам джан инстан, с уни им описанием, арам инстан, кцаца им нел, это кцаца. Фоллоуэр, как жорес. Арам инстан, вообще гор инстан, твин. Այսքան վաղտում իմ ամենա լավ ֆոլովը Արամին ֆոլոուն էր։ Գոնը դա բիտ անեն։ Дарина не доехала.
Stres paterazmi rayonna, esi hla tetev razminkena. Idikuna este vabshe kino akatarvum en khoskit ban. Tasikumere. Tul ha, tul em ba inch em erku komits krak. Este djvara krakel, este grande chi mtnes sakhin vochen chatsnes. Este yes irok vatem kha. Dobry vecher, dedushka. Weiß Jelente Ellen. Na eh. Ah, ich kann nur mich suchen, kann man tanken, jetzt der Bosch im Match, weil du das Sach will sehen, Krakow. Hara der Bosch. А, ну я грамотный получает. Нормально, дедушка, как ты. Ничего пород, ведь револьвер. Харит элита заматыча, кино я. Ты мамар. Просто это арена, а гасин, микич цейце, если оно верчат снейк. Мать сэн статсвет, хар кино статсвет. Reconnect-ը նեմ որ ինչ 10 վայրկյան բանը մնաց եմ ուստեք ստացի տուններ ես բնենցա չեմ կարալ նեմ որովհետև դոք դրովը դայ տաբլետքը ատ գլովի պրցիվ պոկզանին են դա տաբլետքը մրաչ ուզում եք ուժեղ մոմենտ ծուց տամ անգասի որ ասում էր ռելոգ եղի եմ նա ինչ ուժեղ մոմենտ եմ քեզ ճիշտ է, զայտը դեմարգան, բայց դը գրեխ հետ ենի պակազաց էլ, այսի զուտ են գետոյի ուժեղ տպերինն է։ Մի տուդա, դը մի վնիմատիլ։ Ես եկել եմ, հայ։ Լավն է, չէ, ուժեղ։ Պիսոկով է խնամ գամ, արենան տենց է չտեսար։ Պրոստո ստե համի բանա։ Կինոյա հասնել ավտոյին։ Вот это прикол. Шибает качка. Аниме кар. Эдинч автос к шамираканам. Сраниц в эти имидж. Просто танц безбезум. Кратко, че, ты серферы багиц, че, ты интерьеры багиц. Багиц, ай, рака. Ага, сюда, сай бот. Танке зари на мечтецем. Нас банда нери на авто и так, це се зазвумем, вор мартик авто нери так ен кцом. Авто нери так цел, леди есимов патирне. Արի հելի հիվանդանոցից, բոտ ես, հեկ եմ, ավտոների տակ, լավ, ասում ես խսկի հետաքրքիր չի ես սերվրը, ավտոների տակ գցել է հետաքրքիրը, ես խսկի վր նայի մեկին ստրիմ ուտենայինք ավտոյի տակակցում, սրազուկը հելնի, պրիվետ խչով, սապ, բոտ ես մեկը գիտես, չէ Աղասի ուր ես այի բեզ դեր։ Ահա, էլի ստիպում են։ Հելի, հելի է թանք։ Կյանք չումն են բող աղարսը։ Հելես սերլում ես, ահա բա ինչ։
Не, мне кажется, хуй там. А, не матерись, пожалуйста, я стримлю просто, братишка. Не надо. А-а-а. Так. Не, короче, ты... Доктор, можно таблетосик? Таблетку еще. Да, у меня таблетка. Таблетку этому бездарю тоже, да. Да, дай тебе таблетку этому бездарю, пожалуйста. Ага, да, гели, гели, все. Αυτό ήταν ξέλε την ενσπάνα. Καρλιά με εκμεκάνελ, βέτ την ενσάβορ ινάδου ετάμ χωσκή ξέλδρας αυτό ήταν ξέλε την εσύ μόβ πατήλνε. Αμή ετούμ ενκ με ατ αγασίν νέρενγ άρενάμ. Ես ընդվետում եմ, որ արենա, սաղ ինձ սկսում են համոզել 25-ով խաղար։ Յանի ձրի փող են գտել, էլի, առնց տա ինչվելու, բայց ես կրում եմ։ Պրոստ սաղի պրիստավ լինյայում են մարդիկը, որ խոսկի բիզնես-միզնես ունեմ տենց ուժեղ, իրանք բոտ են, բայց նի է։ Հայցա չէ, ես իտոգում բոտ եմ։ Ես-թե դու չես ասնի իմ ընդումը։ Ինչը երկ ես դրա։ Ընդունի։ Սինքը ընդունեց գոնա, իմա դաժը պրագրուս չին։ Հա, չէ ինքը չի, բլած, ետո յաշա։ Չեմ կպտում, պրոստը չեմ կարամ ես ենց ռազրիշենյա։ Виктор сильный. Кянком сенс револьверов каракеля индичит. Алина кинь шут атали. А, але джогек, але джогек. Пуски сэвон синчер бан. Я послушаю сейчас твою. Можешь, пожалуйста, поадекватней базарить? Привет, ребята, всем привет, всем привет. Привет, привет, привет. Okay, okay. I привет, much. Ребята. Hello. Guys, I'm from England. Hello, hello, hello. А что че Эриком в этом сцене мута, не знаю, ничего, просто кирфем. Дежвара шат кракен револьвера, может, когда кумаешь, все боги. Haki instan chital vortev haki instan inkhe chital. Hello Ray. Пока юзить перекаты нельзя. Ай-яй-яй. Пока юзить перекаты нельзя. На сага с инверчентом на льва, это есть их мисс список доступных аля. Эрку жама кайна цеме. Не-не-не-не-не. А с релоти пагна, меня ват бана. А, и երրորդ level up, պետք լավ գգա ատմենը. Չէ, ստը գետո կապցորներն են մտնում. Գետո կապցորների դեմ խաղ չկա. Ասում եմ է, հակի ինստան պետ չի տալ, չեմ ճոգում, պարս չեմ ասում. Лав, забей. Не, пацаны, слышите? Идите вы так на каптах стреляйте. Галянка, галянка, стыкаешь, можно. Ага. Это просто шанс, чекай, люди, зовки, не знаю, мартикин, вот сагор револьверен, порепу.
Եսը բոտ բոտ պտի գնամ ինչ էր բան անեմ Թոգում թույնց վաղմունք ես Պետ չի տրամաբանել ու ջոգել հակի ինստան, որոտվ ինքը չի ուզում, որ ջոգեն իրա ինստան Սպարտ բան չի Չէ $5 հաջողություն Հազրիշենի փոխեր մզ, չէ չէ, ստրիմի վաղ տենց Հազրիշենյով կինո է դարնում, Սան Անդրեաս եմ խաղում ոնցոր Հենց չի դուզում նա ելել ջոգ ենք վեկան անելու է, թե չէ հելիք հել, նույն բանը 100 անգամ պատասխան Ռևոլվեր ա պետք կիրել, տնանքով ա կրվում լավ կրվողներ էլի ավտոներից իրար են կդեկում կալով դտի չէ հելը չեմ կաշը Չէ այ աղպեր, դու կրակել է, նու նենցը դու որ ինձի կրակես ինձ ուրոն է չիտ Շատ ուրախ եմ նորես ջան, որ իմացար, նենց չի խսկի, ինչ-որ խակերություն ես արը ջարդել ես, բաները, կոդերը իմացել ես, վեց մարդու համի չի տալի, դրա համար իմ ստրիմի չատում, թող չլնի էլի հակի ինստայի լինք, թե ով կգտնի, չի գտնի, ապշե տակրքիր չի, պրոստը պետ չի գրել, մարդը չի ուզում, խոսքի իմ ինստան ես գրում եմ, ուզում, Էդուարդ ինվեց իրըք, ֆոլո եղեք, նիրազը, ալավ հեր, տակս, Адриги, Адриги. Кава? Адриги нету, да? Не. Кто такой Адриго? А? Адриго Портман. А при чем тут я? А, извини, у него тоже просто красный Lexus. Это не красный, это винно-красный. И с номерами был на имя. И с номерами блатными. Все, понял, извини. Да бог простит. Эдуард Инаратирек, хуже не встая сах гиден. А, да мы так фолловарек. Ты с Акинченканом. Так. Кстати, с Шориха Мика Хаунтед, это ты... Банн. Ալավ երկար պատմությունը Ապշի ստրիբի դետ է ձա որ ասելու չի Թակշը լավ հեջ Նավ դե ուժե կարիլ է կամաց կամաց զակրոգլացա ալնել Չէ ես բանդայի մետ չեմ բայց էլ որ եթե դզի ապշով ստե ստրիմ անելը Կոնքրեց ստրիմ անելը ոչ թե պրոստը խաղալ Ինչ-որ ֆրակցիա կամ լիդերկա կվեկալ եմ կամ ինչ-որ հայրան կվեկալ եմ ուհետև ուժե դվիժուխաների մեջ եմ կրուգլի սուտկա էլի Ինչ-որ բան կարաման եմ վեշնի Տակ, կոտիկի մասկեն էլենի խատր սենց մնաց Այյ, լավ ժողս Ապշի, ինչքան ա ստրիմ է թում Կնա գալիս եմ, չէ երևի 3 ժամ 40 րոպե Հաթույն այլ եկյակ Եթմա Պշով կարել եմ միատ էթել բան, կազինո նոր Կո միատ կազիկ Կազինո մետ համ միչղամ, նոր ուժը վերջացնենք Սերվրի անունը ռդեջ ու այդ ներսես ջան Մուրա
Фелдек бяте. Фекан стрима на льва. Не знаю. А, кстати, вода в том человеке, але, а че саха уже верцелим, саха же тест. Ето кайс гай стрим с ксели. Ушот кам вару, уже вару карам кайсит с ксам. Джант, фейсбук и месседж, не? Так, милопа. А, в стримице там. Верна гримеш гри. Арам инстан. А, вообще, в карам странице то стримерез. Зот арам инстай линк. Не можем, как? Ինչ ասիք, կայֆոտ միտքը չէ։ Ու կարամ մի հատ ցելի ստրիմ սկսեմ, զուտ Արամի ինստային պասֆիշոնն է։ Մտնենք ու Արամի ինստային նկարները, վիդեոները գնահատենք։ Տենց հերթով։ Հա, ճիշտ է, ռևոլվերը ստուհուլ է։ Չասի վիճակա, պտի զենքըտ պանան ես, զենքըտ պտի սկզբում պահես նոր տաս, ապա, նա ես եզդիր, հեկավ տշեց գնած, եվ են տոքսիքներ ձյոր կազինոմ կյանքը գրվելը. Պարավոս պրդվոշլ սինի? Նետ, տոքը շտո զակոնսիլ. А че бабки принесли, да? Так, але ты на кинчас. Хайк, Джан, ха. Хахалуем. Карава, а задачку об лайк закинь, не знаю, опас ли ты кинчас. Да, да, да. Классно. Вкусненько. Падрон, не жена. Падрон, забей. Так, кинка, азар, чен. Тас, азар, кармит. Какое это черное, ребята? Второе. Второе? Сейчас третье будет, блять, полтос на черный. Казиношник, не. Если не смартик, он вор хорану мен. У жамеров лервумен казино, э? А я смета просто им таск сан хитсон хазарды дерецеле. Нерсес джан, конкрет эс проектум эрку азарит авел, блекум хазар редум ми утарур, байдзе сте ми кич авели тахура онлайни, бан байдзе сте хуски контент на авели шат, азут мартиан шамар оф сирума каракел. Հայկ ջան, գրանդրպեն սերվերին դաժև պատմյատքին իգեջիցը, նու ներկապային էլի։ Մենակ ես է հելովոր կազինում, բայց ընդոր բաներ են ուժը բզգուզում է։ Հայկ ջան, դավայք եվ մեզ են աչորնը հազամ, ոպա։ Մպտի արնես դերենի։